im nergajacumas grignakil marta nor incpes cialia sa nor tabore nor forze iel feshpata parinti hamar chapazats lechu forze iskana marta raverna chat yergar garenat chokoselu iel ambopela esin arabelakun esarazen bi destek vorkan այդ արվելակույնը չէ նա սիրել արդեն շատ երկարին ֆրիշհարց քրագան նորադիր գործիմը առաջին ընթերցողը և ներկայացնող մեկնաբանողը դատ սա էր հարցիքն է բարական լուբերման այդպես եղավ որ ձեռնում է որ աջող չի պատահել և գտնե այլապես երկընտրանք տեղում վարանքի առջև ասում մեկի ավելի պատճառ ինձի համար կոնե այս պատճառները կապչունին այս գործին գրկնակիր մարդը դերի բնույթին հետ։ Ոչ այլ ընդհանրապես բնետյանի վաստակին։ Վաստակ մնե, որ երկար այդեն բիդարվեր է և նեկուսացվեր սվեցավ արդեն, իպրև դժվար երևի չեք մատացած, թե ինչի կտատավարտենք հայերենը, ճանավով զայն սահմանապակեն հացարապես չրին լեզվի և թյուրին կրագանության, պացարատես, մի են։ Վաստակմը պայց որ հաճախովն է մերած, գրնամս էր մդերին հաճախովմը, ահա իստանյակումը, դաստյամերները թյուրին կանցին երելի, որոշ բահի ետքը։ Ահեգան պարպերարդեր տարիներեն, որ ուրակնար կրիցավ հատյալ, որ ունդես իմ Luis Cricolin, per fare gamma Cricolciani, è di Asnata, ai tari neren Baladiani, Baderi Mangia Homa, di Abazzani. Cerce di tra vedi e di cerce marani a scegliere da come di passare nel buon saragaccio a Manà, che gari dice già, anzi arrivo che consuma lo sciahegane, ai ciapopo grnato sapore nel gane, con i sando che ha fatto la gara. Եվ պանպանան տեմի ապականը։ Եվ արին ուդաշեշտելու, որ բլդյանի դվյալ դեպի ներկայացվան մեկնապանան բաղով երկմատանգը որունակ նարկեցին, մի անարդակի բարական դերկեցին։ Այսինքն, գարջը սած մամորի տագերսի առաջին Ապա, երկրորդ իրողություն, որ խոսին, նորեն ուղիկ մանը դարպեց է ուղսած, հանության անձանատուկ ուղծիրի մասին։ Ամը, որ կխանկարին է մարդ երկխոսության ճաշատ ունեցող անձեն։ Ուրեմ են, աստը պաստ է, պրված է հարգատրանքին արջը ամբող ներգայացնելու այս գործը գրկնակիր մարդը և իր լայնածիր աշխարը։ Ուրեմն ավելի արդեն և հրամանպարական գտնը, որ առանց խորացումներով մտավոցելու, ունգտրիներուս եք պաժնեն, ծեր հետ պարզատես պաժնեն, առաջին տար տվավողություններ, մի անգամային ուղվակցելով դետի պովանտակությունը, այսպես փորձելովն է և թյուրացնել ծերների կետակա հավանական ընդերծումը։ Առաջին մոտեցումով գրգնակին մարդը պատմությունն է գործակցության մարդապանական տանկարան հիմնարկիմը մեկ երեց կիտնագանին ասկակրակետ լեզվապան և իր իրիդասար ուսան ոգնագանին, որ վեպին բատմողն է։ Ոս նախասկուշացոն մորեն է, բլդիանի ասկիստի լեպերը բատմով ենտական գտտեին առաջին տելիտակ, կկարլեմ, կկրեմ, կրեց և այլ բայց ճիշտ չէ լար աշուտ այնը դենալ, այդ բատմովը նույնացները հելինակին էդ ինչպես ճիշտ չէ լար այս վեպերը ընգարին եպր տրվակներ սեպական գյամք է, գյասակրական նատաստացի իկրան իրողություններ։ Հոս այս վեպի մեջ հողված է եվորդ միան այս վեպի մեջ ու իշտ է լար այդ խապանը ես,
հոգվածի վերածվածի տունի, այսինքն բատմողը ներքին երկուհանցումովը, երկերկումովը խոսքը գուղե գերտաս կկալես, կմտնես, կմտածես, այսցին, որեմի երկորդ տերքի։ Ուրիշտեղ է, ինչպես հարված է մետին երկորդ տերքին մեջ, լայն որեմի իրարկոված այս տուն ձևը երկորդ տերքով պատմելու, հոս համադարած կտարնա։ Այդեն գոտրին նաև ճշտելու համար, որ ոս դեղ չունին, դեղը չէ ժամանակը չունին, անդրատարնավը բլդյանի արձակին քրողական ոլորդի լեզգի ոչի նտարավ ես։ Ընտարձակ անչակ ընտարձակ միտրի։ Ասեն միայն, եթե անչում այս կանանքրոշում ի շատ անձնական միացում հիմա արջել։ Հիմա Սարհայի մոտքին ձեզի դրված էչը փորձմանը նեմորով, մտածած եմ օրինակներով կոն է առաջին ծառանդությունը տուրդալու որաստացին։ Ուրեմն, երկու կլխավոր հկանիշներ, մեկ և երկու տվակրված, հիմա մեկ մեկի, մեկին երկու նմուշները պիտի գարտան, ինչ է, հաղարկում է բատումի և երկխոսության ավարտական ձևերում, այսինքն բատումը շատ մասնահատուկ ձևովում է երկխոսության խոսքի կվերածին, և խոսքի մագարտակները կխարմլին, խոսքի որակները կխարմլին, մասի վերածական կմնավոր համար մտահոգելու օրինակներն են, որ ուրեմն օդակ լեզվականը հերախոսով հետապնտեր ասկոր են համոզելու համար այս երիտասար ուսանովը, որպեսի իրեն օգնական տարնայի գործը են երը։ Ուրեմն ինք բատմողն է, ինքն այն ասով, բատմողը ինք իրեն կմտածել, կսել, ինքի կբատվել, կհոգնիս հերախոսը կմտածել է գործիքը։ Այն դեպավորություն ունիս, որ ցայնը մեջ ես սողոսքի, կխլրդի, միջանի ես կքերելը սողական խողովակը, կքերտե տմբուգը, կդանիս են գարուչ մեկը կացել ույսը, մինչ ան նորդովը և ուլակը, կշարուտակությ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  դեսնենք ետո ինչում։ Նորեն բատումին եմ երդարնակ առած որև է նախասուշացումին։ Կբնտեք, ընտքծե իր անգանությունը, կհավատաս, չես հավատարը, ոտարականներ իրար գհասկնան անգասկած։ Առաջին չորս պարը բատում խոսկը գտարվա ակրետը մեր հոտոպմը, բագում է, ինքն ահայերցողական, հետս է տեծած գոգորդային։ Նորեն խոսակրություն, դեզում կբաշտեն, սկիսպեն այդպես է, կերականություն շարայություն, ոչ, տոտատա, ռետորիկա, հրեզի բողոցներում մեջ հայ երեց գրակետիմը հետ։ Կգտրեք հրաբարակը, ուշում բանում է, բայց հեջ հիտի մտնե պանը խոսքի պաժում է, մի լեսնենք։ Կգտրեք հրաբարակը, կգանդիկ պահմը, շունչ կարինը, գպարեր պազրիկին գրնած կտիտեք պահմը, կետի հոսան դիվար ընդրածով, հրվրածով դապանադերը, կոտակավոր անտատար ուսանակար չխխող սլոշաշրջիքները, աշխարը ստեպանջարա է, միսները սողով, ստորագետով մ Եվ խոսկի զանազան գորագներում, զանազան պագարտակներում, խարգուրելու որինակում։ Բատմողը
Oraya ben bir babi bilen tatsker, ama bu bir şey değil. Oraya ben çok nagar insan o, iper aşkından bir diye stansine, Fransızların o vera kontakları, ink nagar sakın ki oraya yetki nagar. İnk nagar kusur Fransızların çiçeğin kiderlesi. Oraya ben bir diye babi ves aşka diye sakın, sırf aşka dolayı ne gribes diye aşka diye ne hemen. Ayrıca bir çiğne, ki nagar ne, bu kadar getir nagar ne diye gelen, aspana kusur, Aztek, Aztek takımov, իր յանքով եւ կառավարելով հստակով երիտասարդին գերեթիկ ուղղակի նույնացած այդ բնիկ մշակույթի անոր նավատը դեսվաճուրի եւ անվերձանյալ մնացած պատկերակներում աստեկ պատկերակներում այդ ասողության։ Ուրեմն, ամրիկյան ամբողջ մայիսը, հատորը քանալով նախ կհանդիպին կիսատ կրությանը երկու էջը, իբրև հրաճապանը, որ հիմա գնացանք արդեն, որ սպավորությունն է փորձվում, այդ ընտագերսակությունը փորձվում է սկսելու ճամպահանելու։ Սևակին խմբակրումը, որ երկու էջ չարաճածած կան կարնեն վերջին ընտան նախատեսություններով, բազմակետերով։ Արդեն նշան ունինք քորդի դժվարությանը, նշան ունինք, որ օգնականը չի կրնալ բարձ ընտագերսակությունը բակտերիական միջնաշխի։ Իրեն իր մեջ ուրիշ աներգետիկ մղումներ։ Նշան գործի դժվարության արգելքներում եւ հետագա կարելի ծախողության։ Կամ չունի միտես։ Հետո դուն բանալու կա։ Շատ ուշադրի դարձված թե երևույթական ինքնաբերությամբ առաջին գլխի մեջ ալիգար դերաբորել նախատարերը։ Համարձակում լսարանը, այսինքն կամ չունի ինտերնետ, ներդրումներն չեն տեսած։ Համարձակային լսարանը ազգակրական մարտահրավերական դասընթացի բաժնում դասախոսի մեջ նշումները, վերլուծումները սեփականի օդային ուրիշի այս բոլոր հաճախելու շուրջ։ Հետազոտական բնի աշխատանքի հանձնումը պատմողին, որ ուսանող է մարտահրավերական այս դասընթացի։ Ասոնք առաջին գլուխին ձեր տպավորությունը գրնա քիչ պատը խարմը դա։ Գրնա անգարձ լիցքի տպավորություն տողը։ Այսինքն ոչ նպատակավոր աներ մասել։ Մանավանդ եթե ըտեպցողը արեմմենյան մեծակաղաքի յանքի պայմաններում մտավորական ակադեմիական մնդորդին քիչ ծանոտ ընտեպցողը։ Բայց առանց մեծ չէր գնահատվի։ Մեծ չէր գնահատվի բանահատվության։ Նույնիսկ նախապատրաստությունը կգազմեն համապատասխան ուղղությամբ յուրաքանչյուր իրավով եւ պատկանով։ Երբեմն հայտնի, երբեմն տողատակի։ Ապա առանց այն, որ կբերեն միջավայրային հարազատության գլիքը տեղային գույնը բոլոր լոկալը։ Նույնը դեր երկրի լեզվի ֆրանսերենի Եվ ավելի են մեքսիկացի ազտեկի նագան սպաներին են երևում են ունամար, ապտեն տեսար սպաներին են։ Ուրեմն, ուր ինչպես կշարունակի բատումին ընտացքը, ուսանողը կսկսի հաջախել Փարիզյանքին ավանդական ճաշարանման, սիմպաս մահարակ ին շենքին ու մեջ, կսկսան հաջախել կանոնավոր ամարը, կպործել իր տասանդացքի դասընթացքին հանձնարարված դիտարկումները, ում ճաշելով հանդերձ, որ մատչելի ճաշարանն է, գնեն նոտակումներ քաղաքային ենցավի, ուդեստերեններու, ուդել խմելու զանացած սողորի ուշուրջ։ Իտե, այս միսին թեմայի մանդրության չզարմանակ երիտասարդները մանաբատի տերևս չեն հիշել, կամ չեն գիտել, մենք արդյունքներ չի հիշել, 70-ական թվականներում արևմտյան աշխարհի գաղութապաշտ ստրուկտուրալիստ մարտապանության չա սիրած միտերեն էին ասում, ուդել խմելը, ումը եղածը եւ այլն, ընդանե ասկականական գաբերում ուղաները գարուցները։ Հոսե, որ օրմը դելի ունենա մեքսիկացի նագանի հետ բադահական համդիմումա եւ ճաշասեղանի վրա հանչով ասկակրական էթնոգրաֆիկ թեմայով հադորեն ու ճամպայերած իրենց զրույցը։ Քիտնականը
vidi čušenat u stanu vina nebu, a šta kuki ila na čarke. Borovski smo nešeci, ir aška dobala da, sev aška dobala da, Fransere nokini, ir gyanke kriyarene, borde, iksin kecan cedelo, yohusa, ir desutunere, aslik, yin desti, bat yara nešan nebu, masin, Arjebore, Arjebore da tamo da cene. O zaman bir gömerci, bir portre merkez, bir kapı tık tık yer. Bakarak herhalde bir kılmaz unutumun ne bu? Onun için ağırlar bir kılma artan, oraya bir gömerci kapı. Miçanda karakol kurma gagafı, ve o zaman olayım ne yer, badumi intatskin hamar, hantikumi yevzalun ci yer, zaron Pariz'a hay, yerec krak edin ne yer. Baron de Montman. Այս կրոնի անադագամության և բաստագին մեջ են ինչ երելջորդի ձերով գրնա մեր շնչված է լատվանաս հայ ծառոտ երեց լիբակիրիմը, լիբակիրամը, որ գամեր իր ինչ էլ իր մահատեր գարդատրեք ոտանաստական թվագաններու որ պանալիով ուվեր ման պանալիով ընկավել պործության տեղութը։ Իշտ է, որ հեղինակ կամ ներգայացված գերբարն էր, գրնա շատ ձանուտով ալիս, հեղինակ նագրացանուզով ալիս, կերկով, գերբարները նան մեզի զանկարտներ Այսպես ամանապոխված բարոն լերմոնդ, բարոն լերմոնդ չէ իրանում է, եթե այն է, կամ այն չախում, որ ներ շնչված է բարոն լերմոնդ է, իր սերընտակից ընկերներում ասիք ու խոսի, ամենց իսկական ամուններով, անստանում Եվ իրական ունձրով է դղինոս, ոչ բարոն հեղոն տիմնես։ Հեման, անունց իրական հատկանիշտրով պաստացին եմ մենք կամ մյուս առարկով, մենք կրական ունը բարդերադերպի իմնատում իրական կա։ Հեման, հատորի եսերում հանգարծ անվանապոխված իրան այձերը ուսանող զույքին իմա հետ, զույքին հետ մեկը ուսանողոց է մեր, իդի հիշեր Հանսայի համայիքի ավելի առաջիքի բրանայի միշապտայի ընդյանքի իդի երանդում մասնակությունը, ջեմարանի հիմնումը, առաջին մեծ թատերախումպի Այս ոգիպրջումներում տերագայդարներ երկրում իշված են անցնանումներով, եթե ոչ կորյակումներով։ Իչպես հոսկ եվս նված կարայլներում մեջ, մեջ է մեջ կգիշտատակտի, բերութի ձնանդավայրթաղը, իմ դվատորինակներս մեկ ու ամեն ենք որձություն են, որ պանալի պնդրենք, այդ միս կող է, հրավերը, որ չպնդրենք, ինչ ու հանում հուն միուսվածքին և պեպի գարույցին աստեղծախորձ ոլորդին արդարածանշվողումին դեսիկը նիշելու, պաղատրելու իր հոգեմ մետավոր աշխարի հասատումները և երևույն բադրվակները անդին անցին պետք է կինան։ Վերատարանով վեպիտում ոլորդին բարոն դեմոնդի վեպիտատերանով որդև պամունիքի չպովնդի է, բարոն հեղոնդին և կրայդ բատմոնի միջը անպանմը երկտիմությունը կատ տեսակետներու,
Գծնի։ Նույն աշխատողները գնեստինտե դոլանցումը բարմուղի ծանոտներն ու պիմա, այս անգամ սերտակից կերբաններ, արդեստակիտ պարեգամներ, ուսանողն երներ, հին երնոր, նաև նշմարողն պարիզահայ համայնք են միշտ հիմագարացված, իրականին այս կամային ճախող հերացված կիձելով, մինչ մեջը մեջ պրանսական հայտներ ուդար միջավայրի աստրողն ու նգարին է, և ապոր եդի հբանցի փոպիգոչի թենքեր և գայքեր, հին տարկերը հրուր տաղի, թե միմինյան մեր այս ոստանի բերութի այլ մայրերը։ Ոս ժամանակներու նորեն շատուգարին արգեց, և վայրերու վեգեն ույսին անցումի, առակ անցումի օրինակներին։ Խորքի մեջ, ավատական դաշարանի մեջ, իսկապես անոտի չելիր, նույնիսկ բշկանքի ադիկ ու գհայտում էր, ծերկ իտրի իր կոգիտ, գսերերը իր բատին համված երջերումի պրուխը, որով լգվետ նվերը մարկակյան իմը մեջ, գարածել ինչպես մեխակ հայկուրիին տրածույի իմը, բան իվեր կրված քորդին, քորդին վրա, որ սխալ շատ շատ քորդին վրա, որոջարը խոտ և ազատություն, խորորդանիշ նրվերության, ասնդության և այլան, նախկան կլխալինը, կտվրեմն համը, կպանի կրուխն գա, մոմ երգա համ եացած երջերումի կրուխն, որ իրանիցինքը եթե տանի կրուրի տանում մեկ քորքի դեսարան տրածույի իմ քորքի։ Կոցեքի դաչկերը կճանայինը չլսել իրարու զարուգով տկալն են ու բադարակարն ու բնակն ու շխորը նող գալին զզվերի, որ մեր կպարձրանա, մեր կալգերը վազեր, վերնահարգը կտվեր կիսամունձում վրացապացող նավ, բերութ են մեկնած, ուդականի որը վեր չահասաց։ Բայց ուդաց պոտորիկի նգնած ուդակ վրանոցակ են մեջ, ծնձով, անտնար ծնձով, պեր ու սովատում արդություն։ Հոսում է այդ։ Եդի վերջապես բատմոնի գողի հատունումը կիտնագանի գենսակությունը կրտուրում ձրակրին, երկորդ հանդիմումով և աշխատատիրի թանկարան այցով գհաստատիին անձենը ստծված առաջին դվավորությունը։ Սկովական Այս մրամատ աստիճանական մդերմացում իր վարվերին կիտնականին է շնորի վարման վերաբաղ եցվացքի, որ ավելի եվ ստշեշտումի և ագնձանոտանա իր ոգնականին ասկային պատկանելության։ Պատմության լավ ծանոտ մարդ մանալան մարդի պրել կտրսելովի։ Եր երսակ ոգնագանին վարանոտ, բայց դարաշխալով համայված ագնարգին հետ գարաչնորդնին ասկատրակետ վեզվապանի անհատականության ձատիվ այդ պապերումի, իր գյանքի նվադայլին, գորսված, վերակատնված, բայց Մեզի կպերեն իրանունը, խոհակին ոս, որուն հայերը տակմանությունը գադագավան, պայց եմ լուրջ դրույցինը ընտացքի, ոգնագանը անոր բաղնչին վրա գարդասան է հողակին ծայն, ոս սպանելանով ծայն։ Հորորդանշակ Մինչ ոգնագանը ծրակրված հարցազրույցներում և ինքնապեր պատումներում ճամբով գծանութան ահովակի միացիալին և ստեղզակորձական մի ստեղզակորձական մի որդիցով տակնավով գխմբակրի առաջի էչեր, որոց Աշագերը համակված էի կատարելին կորդի տժվարության, բարդեն սկացինք, որ նեգրը խմպակրի տժվարություն չետ, սևակրող խմպակրի, կրակերի մդածով արվեստակերի հոգեպանի տժվարությունը թարնա։ Մարդ անհանիտյանքի և ոգի խորա
Boh peygamberin ancağına çevirmişim. Hovagini inagese kutiyan sevakmişimle, korcevin, gügerknevin, gıçınçevin, inçbez, makarat, kerevin, gırgin ugrgin tepkilerin zatskevin, gırgin akrevin, aşkadın. Ben pekin akrevat, makarat, makarat, horodanajan etsevim, Anons meglet kene ve bina sikisi sevakarın sikisi ya. Nemen, karnavali Lorans Gurnu'n bez askakrak edin. Aga temagan voloşka zbavulumu diye portsuz. Gama stansi oknagani ayas vorulumu. Mod antiyanin huvagini gohkin gadarat askakrakan akşaban edilu anlendir. Anore ablat daye voloş antinagan serayin ödelen ucuna. Vokum herkere negadeli eyin oledin. Այժմ գծելի գնոց եմ ուսան օգնականի միջել, ուդեր ուտում, որ վարվետը նկատելով հանդերց անդես կմ է դղամարդկային, եթե ոչ հայրական վեհանցունությամ։ Այսպեսին ինչ չնարարվում է, Kit nagani ve bir insan tok nagani, o kime daha zor aşkın bulur. Zanzar ne bu? Bir çakıda bir iş bulur, bu da var tanıyor gare. Nüni kabeli gare var bulur, gaz ve bir tartışma tutar var. Urho aki, gam bu aki niçin her gün koçer aydın var ki? Ke bahçe haftesinde hayır aydın kırna. Ama iman Allah bu kudaranın nasıl? Bu aynen gahşta bir maştotsi, maştotsof. Աշտոցի հնատարյան լեզումա, կիրի բատկերումի ճամքով, աբակար տարելում հասցնով, ծայն և հնչում տրգող հանջրել այդ մարդու երկարով, որ օգնականը ինգ իր գարկին ունենա մի միսի անդրատարց, այսին հոգեպոխության կամ կարգմած անուր դետիկյան իվան հասկանանության արջում։ Ամեն վարակայի գսկաստանա կը համավիլի իր գարգին մաշտոցյան խորգտով, իպր նոր իր աչկին աղջը գադարվող պյուտիմը, գադարված պյուտիմը հիացումով, թե եր միշտ խրոված մաշտոց պյուտարարի անգավածիը խորգտեն, անոր, Այդ ինչպեսի մայր վարբերին հողագին կյդարակի կաղթունք են խրովաց, անոր գյանքի անցին բատկերնը շանկրում կաղթունք են։ Հրովքը, որ ավելի է ստանցրազակը մետարան արույին կարն է, երբ կյդնայանը կհարցնեմ աշպանցի Ուրեմոր ունիք հիմա հովակին, հովակին և բատմող կերսակիրը կամ կերսակիրը վրա չոտացողը և խորկին մեջ, թորավատկերին մեջ մաշտոց կերսակիրը հորինը։ Անգարևոր ջեղ ոսնաշար, որ երեց կիտնական և անշուրջի Ասկային այսին ներշնչումի պանանիկրը ապարիկ երբ իրջը գորդածված աստիկա, աստիկա, ասկային մշարկույին տարին։ Բայց այսին պնազանցական նուպուղակ իպանի մտեսիրքի մխորմությունը կամացյալությի իրանցը։ Գանդա� հետքերու թրվակոն է և շարահարով է դուսում իշտել է։ Հոսկոչից կամբով է գարելի է եվ իչ խոցանում չուշտ վերջին կրողները գարելով կակատնացում պարոքսիսմը, ուղակի հոգեր մտատով թյուսազներություն։ Հորանագարային որ կոլ էրոնություններով համար կարտանգերի ադոնցի ինչտեղ ուղեր։
ըստ հողագինի անարդար մենակում, որ հողագին որ թարպանովի հայրենակին գծանութանան իր ոգնագանին ուզատակութին։ Սայն կնիկատի էր հարասատ թխում եմ ոգերեն ես ամիչում, մասիկան Բայց բանովին համար հովակինի ինտագերսակության հովակմանը ատարի որ դակնամը անպոչկը մտամոչը ընդնում, ուր է ժշմարդությունը մարդոց, կրված, չնչված, բահված, ով ժշմարդությունը ներկած ինտագանին և հնատարվում Ոս կարելի է նույնացումման է, բլդյան հարցում ունի անուր, հարցում ունի անուր հետ, հարցում ունի, խանդիր ունի ինչպես կսես բողոցը, հարցում ունի անուր հետ ինչպես, հարք եմ հարցում ունի ուղված բոլոր հայրերում, բոլոր հարց, որ կիտնական կիտական, բայց ինք ձրարված խորումտով, որ ունի հիմումի անթատվում հերոս իվերջո անհետացեր է ճպտության ու կարայերներ ու խորը, ինչպես իվերջո հովակին ու իրսկիվերջությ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  Նույնիսկ եթե շեղող հաստակրական են, դակնավալի և ջիկին արկասիս բարդ մաշտացին, կգազգան խորինաս ծուկահերանը, պարիզեն ամուսման ոտար կիտնականին և իր երիդասար հայ ողնականին գամինին, երենց կրծեր, մարդ խորորդի մտվեր ձանման չանքերում միշտ տավաբարդված մնան գիսարը։ Թե եվ բոլորովի նոր որորդ ուղատրված համեմատաց դիպաշարին, իմ համոզումով ասիկա նոր որորդ ուղատրված և նորակիտ տրվացքում Այլան ես կարանջելի սերդորի կարանջելի շերը։ Կարանջելի գերբարային է թիպային վերխիշումներով, բարբերական վերադարձներով, կրողական նմանություններով հանդ։ Այդ մանամանդ կրուզե բլդյանի ընտահարական նույն հիմնահարցը Ասկսած սեմեր նախախայրիքների վերջինեն, որ ու նվիրված երկա, որ միավարդին կհարցվ էր վերջին մերավ, պայքով էր։ Անցներով հարվածը նշան ուներ են և միջև վերջտեր շրջումը։ Նույն հերոսական ջիքը գիրեն, Մանկաղատի դեսանումի երեսեն անդին անոր ասկսնական բատքամը նվաճել, այդ մապերելու, ինչիք որ ինչպես սիզիքի անժայր անհույս է, նույնիսկ է կյանքը գրեցնել, գրեցնել, որով է դեպել, տերևսկան մարդիկ, որոգ իրեքի գրեց դարաշխար, դարաշխարվորդ, նիշտ ինգնանջանման, դեսակման պնազանցական վգա, գարող մինացտելու ապլում ու վերատումի ժամանակը։ Վերջին այս կնորջումը աշուրդի մսիչ է, մեջ մերում իրմ է կլետիանին։ Շորայակ ուշասության համար
però di usare barba per sciarla che ricorda magari che ci nasce se ha libera a c'è ai baile ura tranze iar gazeta a vatni vor chiar ca o spune e cred că în indicat la vorea ca o să el va par inzit care ai padastra funcționa Oscar Menui aș un os tabacuat Gennerum, Paregam Merum, în terță unde urmă ce mă ai asti bumă care îi dar puțin, așa urmă se luna e, e și la garuția foscă, am asca e nimic o agra la ciutia, ora e țerna de la hațerna de mau, va esențiază banani, agro pingor, hacioveța, e cu adornelă, ne mai vezi și vezi, ai vezi vor o cinci unii măselic. Ceapă! Au dat asta pe orice altă mântală, vezi, era de la cea de ala azi colțină altă, că ai vorbit să ajungă așa de la școală, am zis câteva fără de la cea de ala mergi. E ala seara, știi că o e față, te înciume, chiar ai vezi, apoi ce? Apoi, chiar ți-l zicem, vele? Nu, tu ne vii, acolo. Vreau la inima tău, Chad Cohen, Vorate, Tuhte, Pats, Pats, Ken, cred că ziama la tot a venit el pe mâncă ale Cohen. Că tu ne ești ce gata. Vreau la le trece de ce este gata. Vorbim aici, dar acolo sunt halber de câte spune. E un fel să se facă Amerikeş bana orta kasını, yer sepatet güzel. Buranın, ay, buranın başıma çeker o ay spes, ne var ise bu kadar Türkiye. Tamam, ben başıma de, yes, başıma de, Arhamaraki, Andar Perutya, Lörutya, ay spes, İsuday. Adayı ne var, Tuhi kendi. Mezar altar bir farka, kuvvet, varsa, hiç bir şey. Asıl hagase tutunlar, bu gerayın hagase tutunlar. Kere, mişte, kere, kere, mena diyar skorza oturumun. Yer, kere, o çi askeler, çim pırne, ayrıca gerayın akamak veriyor. Bayman Asra'dan kolonuna. Kide, yer, sene, sohbet, kolonun ve sohbet, այսինքն քրագանություն այս կոպքովիտի զվոքի կերուն ապոչությունը։ Քրագանությունը դեցրկի ընգերային ամնակ մատ բրանումի նաև, ինչպես որ լեզուն ընգերային է, իր չէ, հոլորին է, լեզուն անով է որկան կշրջակային կերտակ տեղի աշխար, այո, կիտե որ քրագանության մեջ ուրիշները կարը, լեզվին մեջ միրակչես, միրակության խապկան կվրմաս ունենա, ուրիշները, այվ, ոչ կեն ավանայան ընտեցողները, այդ հայրերը, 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 լեզվին մեջն է, բասնձի ինչ ալնես մաշտոց, միշտ էր դա է լեզվին տանը։ Սաղեն այս կուրությունը Եվ կնստի կրելու պաստարինարջեր, մինակը աշվարին հետ, պատկության հետ, լեզվին հետ մինակրին։ Եսակը հարելանությում ունե, հայց պացակայներում է։ Կրագանություն ավը գրգն է անցնական հործանդյումն է։ Կպատկանի ու մտերին կյանքիտ։ Ինքսի կդրված, ոչ կե մեկը լաս պատիքում, թի է պետնակություն շահիս, հերագանությունը տեսակմը ներկին ճանապարողություն է, որ երկանքի մեկը ծովորական միան կյանքի պայմաններում մերց է, այդ պայմաններում շնորի, հաճախ այդ պայմաններում դվյալ աշխարի անդին գճանան իկսի կստեղ ձերը։ Ասկա շատ կրտիչ պարածինությում մնեն, իկսի կրտեղ ձերը։
But around like Herapurin, inç vesker nas modelatur kesi. Aşur inç pabir nere ans deleyed, ays amstagan portzadutuna, karagam portzadutuna, gatsakam kev ընդանուրի։ Ինչպես համայնական ուտ, իր գարկին գարձական կեղ անձնագանին, այսիկա կիչ բարեխվածային է։ Եվ այդոր շուրջ չեր որը սենք դրյազմակերովի, ինչ որ վեսենք բատխությունը, բատխությունը խաճացերումը ժամանալին և գործին։ Ինչ որ կրակետը կգարձեզուտ անձնագան, երբեմը մեկ ակամենը դառնա ընդանուրին բնորոշիչ։ Նույնիսկ բադայի որ համայնի սագանումա մասերը ընդդատներ ինչ որ կրակետ ամհատ ինքը ընդդատները իր հաշտում, ոն այդպես կգարձե։ Եվ ահատուն հանդրությը, երբ կրակետը կիր կգավարդե, երբ կգրնե հրաբարագելի միջոցը համասկային այս բարակային, կատրականը որ կիրկը իրեն չի պատկանիր, երբեք իրեն չէ պատկանած, վերջին հեջի, վերջին դողը եք որ կգրեի եմ լատը մստորա գրել, արդեն կիրկը ծին ներգերեք դուս իր մեն։ Հասկնալի է չէ, կրակել կրածի մեջ գաբրի, այդեն ադեն որ կգրեի, բայց անգամ որ վերջագետեց, այլևս գմտնե դուս, դուսի օգուն մեջ։ Կրածը իրեն պետչում, ծիկ դուս տեղերը, որքան ապակից կրածին ոչին, կաղտիսան եվ սրպակրես, սրպակրես, եվ հրդարակրես մեջ նորեն ակ սրպակրես, թուն կործը չես, հետ մնես, կան մնացորդ մնես, այն մեծ տեպք են, որ դերին ունեցավ, կեզ մե անգախ երբեմն, իսկ հիմա թուն այլուր ես, եվ մարավան կրնա բաղը ճրլաս, հրակերը չի պլանին իր կործին մեջ, ադոր համար ուրիշները կրնակնակներ կործին մեջ, ապրի, վայել է, կմնել, հենք է, կմնատավ է, ինչ որ դա կրածիս մեջ, կսեք հրակերը ես չեմ այլեց, թուք է, կարկը ձերն է, հրամ մեծ է, մտեք, ինչ անլլա, ըսի արդեն պայմանները է, ըսկիս մզա, թշվար ըսկիս մզա, բարավատ երկու կաս տեղեմը, որտեղ չէ։ Ուրեմն, ստիպված է կրակետ երևակայել է իր ձանկումը, այսինք մեկնապատել է իր ձանկումը, այսինքը վայրը ուրեն հիմա։ Եվ այսօր ոս այս հանդիպումին երկայում ընք հիմգահա, ներևակայելի կերվով, երեկ կմյանց հրակետին ստլացված է կիրկ ունենալը։ Ուրեմն, այս հանդիպումի խրոմիչ, այս հանդիպումը նա է ճակատում մնել, կրողը ինք նիրել, կրողը կկտնվի իր ծրնկավայրի մեջ, նույնիսկ կանումը կիլոմետր, աստին, գունեն, պողոցեն, տատեն, այլով կանձեմ աշխարի մեջ, որ այդպես գրնամ վերատարնատ այդպես ասելով, այդ վերատարցը անգում շրջատարցի մանդյոտ նմաննի։ Կիտես, որ երբեք չես գրնալ վերատարնալ, ոչ անգոր համար, որ հիմա ամբեն ինչ կտրվի, պոխված, բտիկցած, տշկունած, այլ համորովը, որ մենք ու միր ու վերակարծիտ մինչեր այլախովվեր ես, ծներ ես, կանիմ անգամ մեր ծներ ես, ակամ մահոց, ակամ մահոմ, ակամ բերուտ, ակամ պարիս, երկրով ծնումտը, պարիս ծնումտը, որպես երդար մետք էր առաջինը, իսկ առաջինը դեղ ասպերում միայն եկրոր տանկամ, եկրոր ծնումտով է, որ առաջինը դլլա ինձին։ Իսկ առաջինը այլ է, որ գին հրիպսի մեջ ու Մալաքյանը և բրդեց հագովը, մեկը իրաչ է իրեն, ուս է իր գիրին են, որմը, մանուկմը դվին աշխանին,
pattern ki mura o bambu garabeti suki asus ki ma kraketa gatratarna abrelu ay sıhralit zayin ay sinka veralelu metci ken yer yergo çarkaş yapki vorov ay yergu ka ay sinka ni nerv çanatseren kiçba morna tepka Nun ist schön gesagt sein Programm für Sie. Jetzt sage ich einfach mal, wenn die Jahre Hotel, dass wir ja auch gerade die Dinge sagen, die Tüne gerade der Moment, ja, ich gehe sagen, du hast was gesagt, jetzt hier können wir mit Kimmel bei mir mehr als Wien. Oder wenn wir ein Reis besser sind, oder mal, gerade die Dinge sind gerade auch dann, Եվ այսպես թորքոմյան են, թորքոմյան բաժանան են, անձավ, կամ անձուտ ինչ եմ առան։ Նորեն տեսակ նարաշկով, ինչու ես եվ ոչ ուրիշման, միշտ, ինչու ոչ անում, մաքսանեկության, պիտի ասեմ, ինչպես ատենին երկիրը մեծ հայրը, Շորևան Վլդենց Գրիգորը, Գյուրին ինչու ընտաղեն, Կեսարդյանեն գպերեն ինդ վեց ոխար պարոտ, բաշներու ամար ամբեն մեկ գրինի տատերում, կիչմամ, չեսկի վեր ինչ ապակրա, իկտա վաշպատության համար։ Ուրա բատմակիրկը, գրինի բատմակիրկը այդ տեպքը կհասկալ է, ընդարեկան մատմությու Իսկ ռակետը որոն դնորը դվեր են ծնումթին հետ արհավանյան հավադարմությամբ մեծ հոր անունը։ Կարծես հայաշել են զոգակ էր բրա կարծել է, եվ չեմ հարամեն դուն պերևելույն մաքսան, մաքսանեկության ինչ որ այդեր կճամպեին, կոլորին և պերածը տարծուցերը իր ես կախնիկը, այսինքն այն դեղը ու պիտի ուզեր լավ։ Նման մաքսանեկության պիտի կրակելը սիրե այդ կրակատությունը ինչպես ֆրանսականը։ Իկ բերվայն ունենա ինչ որ կսենք ախոս սերեր, ինչպես կամ ադով մեծագից կերպարները, որոնց մեն մեկ մերով չգիտեն։ Ֆրանսական կրակատության ուսուցչուհի, մադամ Նիկիտոլա Տաճերյանը, որ դրոցեն դուրս անգամ չեն տարել ընդերցումին նույն հայթայթել իրեն։ Նույնը թերթեր իգերսել Գրիգորին, այսինքն Շահյանի մասին, նախուսուցիչ, հավաքորդակից Փարեգանը։ Կրակելը գիտեր, ասալսելու է վերջին անգամ, որ կրելը սկսել իր խալ ճաղագիրի մեջ։ Սանքան կոտանավորներ կխելով և հետը սետե այս խաղնալ մասնակ բացան ենք հեծան և տարձան որոշում, կրողտանը։ Եվ ուզեց ուրամը կրողտանը և անձյալ այգամը, հաստատ հավոգալում, որ կրող գտարման, կրող չեն ծնիր։ Կորել գտավանի, որ այդպես է։ Ոչ ուրամը անտեր լսեր է, որ ականչ չուներ, երաշիր չեր կլանդար, աչկ չուներ, նգարի չեր կլանդար, ուրեմն իրեն գտար մնար, իչ որ կսենք, աժան գարամետ կրելը։ Եվ կանի որ պետք էր տարնան կրող, պետք էր ծներ միշտ է, այսինքն բարիս եկրով տանկա։ Եթե մարդուս ես կարիմությունը նգազմվի տնտավայինի մեջ, միտկը կմնա ուրիշ պայմաններ հանգատում, տարկեր դարբեր հանգինյա իմա արդյունքն է միտկը։ Չեմ գնարգերը, եթե չեմ գնարգերը լագայել երկիմը առանցովում, առանց պասմանքի պլեզուներում, չեմ գնարգնացել կրակետը առանց այդ տարկերության ու դար աշխարին։ Ասոնամար Քրակելը գվարանին, օդարականին, ակսորականին, բդարանքին, տող մի ժարանքորդին, ինչ է, ով է, ինչ ածու է,
Hagamele, Hagamele zik zahmamel. Fakat ik zik ılan mı gara? Şamana din gizeyi martanal mı? Ne martanal mı? Asiyat nişana ge ılan, anforez, arant yerpek nüynanalı tunkesi. Ilan, anforez, arant yerpek nüynanalı tunkesi. Ferakete hızdalge çağdoğumuz. İlk zinke battı ama perişini gönder. Kağa para kuzu tüyün çabam der. Çen tatlı bir çen pide git koç şiga koç umi. Çen havada o koç umi. Hoşçin müyniz ayın koçkor kapat havada liknere. Başkone, dil hopse, hanka manke, arar oktene. Asfatın adına gade zul nevkiyin asahmanı tüyünma. Askin, Askin, adolca verun darmanı çun. Oca menaşnora hayrena silutyan, gam midiseyi dohmayutyan. Zulge dağgaran tüm hafalu, babel barbe dutene, olurum. Şimdi bir lezupel gelu, alimez, korzin. Hadi geldim bana, kurişlerim. Abi teatrın hazmatik kavramı demem. Lezim ve gelin. Kerada diyeceğim ki kerada da gel o. Kerakedin kerada mutluna. Kerakedin kerada mutluna bir şey. Adon amca demor. İlk bakma ne? İlk bana sana da mutluna fıkat sonu. Orkan altların eri ontanızkin. Kaniba lezbo ki kerutiva vela. Ekşede parmamatik obin. Kerake de gemana ndroma. Bolo nokma. Zem kram kedu, çişmar kutumer sedu, markare yadan fosker aksa gelu. Bana bak hasta delu ay kolora. Amen akamu fosker gıtındre çişri. Ama bana sanelu ama aynı inçin bolu kade iren. Kıradan mutlulan da zelu çelmanı. İnç kaysan hep bağlı, bol, kısen, fıgar çutuyor, paras devrutuyor, sonat, artanak kantakma, batuma, mıdatın sevene, mıdatın çen. Asal tavanam ki bez dinlantı bir çadeyu, bayız kurişat babaları bez yetegeye gana. Paradoksa yaşuş, kıragan uçuna sahma deyu ayız porcu, Kanzi kıradan tüm çeskına sarmanel. Bu çalık kırnaz da sağda ulan da bada gün zarar etmez. Kırnaz varsa böyle ıserte u, inç bez, gıdesme, inç bez yoktur mezzane kıradan tümünü. Yerkemin hala kıradan tüm kısıyla tanıyız. Hadi kan. Bunu atın ne? Kırmıştı kırakede kovet, bu ısemin haşlı. Kırayla arna kredice, vera kredice. Այլ աշխարհին հարցվել է լեզվով։ Եվ իբրև այդ նույնատեն հարցվել մրե լեզվին։ Այս երկը միշտ միացին։ Ոչ այդ աշխարհը, ոչ այդ լեզուն դվյալները կետ։ Այդ աշխարհը դու կես միշտեն դու պերել լեզվին մեջ։ Ադով կե լեզվեց։ Որով է դեր Kraket ve Gartzegor, ay Zegor ve Gor aşkarın gıstemtili. Aram lezvi, çigam aşkar. Hayt, Kraganın tümü de bahamçe kuriş lezimi. Oç de ardarov, kahni lezuma, çoğun sen kahna lezuma, gam esperantoma, madai esperantoma. Lezvi meç kuriş kontuma, կբարտան քրականությունը որ ոչ մի քեզ ուրա ադիա չես կնաստոր մի ոչ մի քեզ մի քրակե մի քդ կատնեն ինքը որին է եւ ագանչ կտնեն իրեն դրված լեզվի առանց երկրորդ լեզվի ինչ քրականություն ինչ ստեղծում իր աշխարհը հաստատի լեզուները ինքը ընդրերը մեկը Արդեն դայլանը դեղը զո թե ի ախքա ինչ գիտա։ Հավեք օգտվի
are un dialect masiv, mă, dar am mai tolerat. Ei, că tavani vori, ai lesbini, pe dacă ne, e la nor, e școlă. Ai zis că nici la nor e tagane. Că ceahna va panel ai lesbini, să-i așarai în piună. Ce se le? Așarai în piună. Ai zis că le albesc vor ai lesbini care o va da însă amenam așarira, vor da așarira. Iete, lesbini, și când am înțeles, am mers ales liberă, ai rămâna o anotile tu, că am rămâna oroș jargonain, am cam un nețo, un nețo, ai lezun, lezun ce? Ai zis că, nici vor găsem, aș halai lezun mă ce? Că or să întruțate, ir diezera de amuntruna. Ai să, ai să vorbim de la cură, tu îi dărăi găsem de cea de două bani, ai zis, mă, e garanț, o să găsbori, e crachetă, aș fari în accentă o bine, în lezu, în atent, că hai că vii vocea. Am nama harapopoh dar pe rătună. Hasbenalie vor aziga ia chichera de rătumâne. Tăia ar vezi chichera de rătumâne, asta o harnăvat șopotă, or ies ca prouă, că porțe, ca galer, merg de zile. Și o galer. Ունեցավ ներշնչումը անոնց մասին քրելու եւ լզվեցավ կամ դվող քաղաքի համար գործին։ Պետք է ասել, որ Գրիգոր Բլդյան մեր Փանաստեղության անդաստանը չի մտներ, ինչպես Երիշե Չարենց իր ամբողջները խելակարված բոհեմով կմտներ, ինք այդ նույն շեշտով չմտներ, ուր Փանաստեղծը գարմիր թոշակներ ու անդարին առաջին գծի վրա թոշ պարզած, Գերտա Թեմի քաղաքարախոսական հեղափոխություն։ Ոչալ Անդրանիկ Ծառուկյանի թուղթար Երևանի ժողովրդական համբավով եւ ոչալ Բարույր Սևագի անրելի զանգահեռ ռոմանչներով։ Գրիգոր Բլդյան Ռումբերու աղմուկին դա առանց Շեփորի, առանց Անփոխավարության հայ Փանաստեղության աշխարհ գմտնե իր քանդվող քաղաքին արդարությամբ այդ պոեմով։ Եվ հոյակապ Փանաստեղծական աշխարհությունը, որ մոդեն հետաքրքրվողը գրնա զգալ եւ ըմբոշնել ալիգա, արդեն առաջին իսկ տողեն իր օցիգեն գպրնե կործը այդ ընդերցովին եւ գտանի մինչեր վերջ։ Արևը աչքին մեջ պայթող, ավելող էջին վրա, մոդիկ, մոդիկ, այս ինչ ավեր, էբոս։ Արևը աչքին մեջ պայթող, ավելող էջին վրա եւ այդտեղ քիչ մվեր շուկա ավեր պարը, ավելողը նաեւ ավերողին կգապվի եւ ադիգա ընդերցումի շարնալության բաղում արդկրնա, անդրադառնալ եւ տեսնել այդ բոլոր մասունությունները։ Հետևաբար այնպիսի հնարք և որակ ունի գործը, որ
այդ իրեն փանաստեղծական արվեստագետի հանճարը հոն կտեսնենք, որովհետև շատ զարմանալի է, որ այդ քանդվող քաղաքը ճիպ-ճիշտ նկարագրված պահում գտարնա ուրիշ քաղաք, գորինվի քանդվող քաղաքը գորինվի փանաստեղծական քաղաք դառնալով։ Այս մասին ես չորեքշաբթի ավելի պիտի ընդրադառնամ։ Հիմա ուզեմ կատարել ընթերցումը կարճ, չորեքշաբթի ալ պիտի կատարվի ընթերցումը, իհարկե ավելի երկար, բայց ուզեմ կարդալ կարճ հատվածը Բեյրութի ալ, վերջին էջը ճիշտ, որ կվերաբերի ուղղակի Բեյրութ անունն ալ նշանակված է այդտեղ, այդ էջը ուզեմ կարդալ. Քալով Բեյրութի այս դեպքում, երբ որ քիչ առաջ կխոսեի փանաստեղծական հանճարեն, մատ պահմը կգարձե, որ Գրիգորը պատերազմի ժամանակ Բեյրութ կգտնվի և ում Բեյրութ այդ նկուղիմը մեջ նստած կգրե, ինչպես Շոստակովիչի բանական է, որ նստած պատերազմին ումբերը կտեղային և ինքը նստած կգրեր իր սենքումին։ Բայց այդպես չէ, ինքը հերավոր Փարիզի մեջ է և շատ զարմանալի է, որ մարդ կրնա այդքան մոտս կար և կարծեք թե ումբերը իսկապես քրքում վրա կդեղան։ Ասալ ուրիշ երևույթ մնե, որ շատ կարևոր է ընդգծել հասկնելու համար փանաստեղծական հսկայության տարօրինակը։ Գանցնիմ ընթերցումիս, այս մասին քիչ ավելի երկար կխոսիմ չորեքշաբթի օրվան հետո։ Ինչ վերք, ինչ հրթե, Բեյրութ, Բեյրութ, զիս ծնող, զիս բնավող, զիս սպարող ու զիս մսխող, ինչ կարծքեր գողորդիս, թաղտակուշակ փոցելու, ընդլայնող շնչարության մեջ ընթատ, ողում գրագին ես կհագին բրնված, իբրև թենքին Ղաննասահար Աֆրոդիտեի։ Հիմա թանթա օրենք բայտիս տարասկյուր հրախաղի մեջ արյունող։ Եվ հավախույս տնթանոմներ ընդհարող, հրդիրներ համայնածիր գպորեն թանցուրկյունը շենքերում ուշունչին։ Մայրերու սև ուղող բերկակ ու գոտորակվող բազմացայնության կանտվող գսուզվիս հողի թավ ու աղմգող հոնլության մեջ, ոտ առանցիկ ու անարանցք, մտահերցվող կաղակ ըստահագած իշխանքով։ Հիպնոս, հիպնոս, հուրին, արյան, ուզենքին տեմ, մինչ մերյալի երբեղ սրումներեն, կբարձվի կդրված երկին մահանցկության տում։ Հիշեսցուկ իգիշելի անունքով, հիշեսցուկ և անցի իշխանությունքով, գբայտիս, երկնի վրա և երկրի, թրավոր թանպուշներու, պշուրներու, գբայտի ապագի ետին բահված կզնի կլուղ նադոմիսի, և արյունեն գել է ոչ մեկ պոխագեր բյալքով ածաղիք, ով զտի կլուղ նսպանված ադոմիսի։ Ոչ մեկ տուն այլևս լեզվի մեջ, ոչ ոգի, ոչ մեկ տուն ուրբարերը բայրեին, գայրին, հրաթաթար, հրասար, ոչ մեկ արև ժայքով պած գոյուղի են։ Սիրելի ներգաներ, այս քորձին հնարքը, այսինքն գիտեք, որ պատերազմի ադեն անիշխանություն կդիրե, և ամեն անգուն այդ խմպակները, որոնք մարդականները կկազմեն հրթիրներ կարցայեն, օրենք չկա, ամեն մեկ ուզած տեղեն ռումբը կարցագե անգանոնություն և փանաստեղծական հնարքի մեջ այդ անիշխանական անգանոնությունը այսպես էլ չի դեսողական մագարտակով թրված է։
Հիմա նույն էջը ցեզի դի գարտամ մինչև գեսը, որովհետև գեսը ընդքը նույն ցևով շարված է։ Բայց առաջին էջերը գտնակ վերնվար գարտալ, հորիզոնական գարտալ, խում-խում գարտալ, վերջը շեղակի գարտալ, այսպես զիգզագ ընթերցում, ինչպես կուզեք գարտացեք իմաստին գամտիվիք։ Այսպես հնարք չեմ գիտեր մեր բանաստեղծական աշխարհի մեջ, եթե ասկի առաջ փորձված են։ Ես առաջին անգամ տեսա Բլդյանի այս գործի մեջ։ Հիմա պիտի գարտամ միայն գեսը գարտացածիս, այս անգամ ոչ մեն ձևով, քիչ առաջ հորիզոնական գարտացի, հիմա թասը անթաս պիտի գարտամ։ Ինչ բերք Բեյրութ, զիս ծնող, զիս բնակող, ինչ քաղցկեղ գողորդիս, ընդլայնող շնչառության մեջ ընթատ, ինչ հրդե Բեյրութ, զիսը սպարող ու զիս մսկող, հաղթակուշակ փոցերու, որում վրագին ես կհագին բռնված, իբրև թեմքին աննասահար Աֆրոդիտեի, հիմա թանթաղորեն գբայտիս տարասպի հրախաղի մեջ ալունող և հագախույս տնտանոտներ ընթարող հրդիրներ համայնածիր գպորեն տանցկությունը շենքեր մուշունչին մայրելու սև ու ողբերկա ու գոդորակվող պազմացայնության կանտվող գսուզվիս։ Հողիթավ ու ամոգով ամլության մեջ մտահերցվող կաղակ ստահագած իշպնավով հիպնոս, հիպնոս, ուրին արյան ու զենքին տեմ, մինչ մերյալի երբեղ սրումներ են գվարձվի գդրված երբին մանցկության։ Հիշեսցուկ իկիշերի, անունքո հիշեսցուկ և ամցի իշխանությունքո երբի վրա և երբի։ Անշուշտ ես ավելի լավ կսկամ փոփոխությունները չեմ գիտեր դուք որքան նշմարեցիք, բայց կարտացող պտասիկը պետք է թուկցեք փորձառությունն է, որպեսի հասկնակ։ Եվ այսպես հիմա, որ ուրիշ ձևով կարտացի, իմաստները անիմաստ չդարձավ, ուրիշ տեսակ նոր իմաստներ բացվեցան։ Այսպես ուրեմն մեր այսօրվա նյութին կհարմարի այն իմաստով, որ Բեյրութի այս պատերազմի թեմքը, որ բանաստեղծական օրեն արտադրվեցավ 75-76 թվին Գրիգոր Բլդյանի կողմէ, ձևով այսօրվան մեր դասախոսության վերնագրին կհամապատասխանէ իբրև դիպանահայության իրականության պատկերացումը քրագարության մեջ։ Շնորհակալություն։ իրականության պատկերը, որ իր շուրջն է։ Եվ որան ասկա ինձյան, բատ
առաջին բանը խնդիրն է եւ 70-80 մեկտվականին փորձել է իմանալը գրել չէ՞ ու խնդիր չի դրած լուծել ինչ կա իմ օբրադիս եւ իմ քրադիս ինչա այսին ինչ կա քրագամության եւ իրագամության միջեւ հետո բան այս բանը պետք չէ գծել որ ASCII-ը մեզի հատուկությունն է ASCII-ը քրագամության պատմության մեջ կունե 19-րդ դարու կեսերում հայտնաբերված ֆրանսայի մեջ եվրոպայի մեջ իրավաշխության ամուլինդակ հետո բան ASCII-ը հաստատուկ բան չէ բայց անշուշտ նման այսպես ընդհանուր երևույթը կրող մգաբի իրավիճական կյանքի փորձառության Որան որքան վերացական հարց մնեն, նա դեռ շատ կոնկրետ հարց մնեն, ինչպես լուծել նման խնդիր։ Որան այս պատկերացման խնդիրը ունի երկու բան։ Ինչ իրականություն, եւ ինչպես այդ իրականության մասին խոսի, կամ այդ իրականությունը խոսեցնել։ Հետևաբար այս խնդիրը ընդյան առաջնային խնդիրները մենք ներ։ Ճիշտ է որ ես երկար դարիներ այդ մասին չեմ քրած, չեմ արմատը չեմ հրատարակած։ Ուրեմն այդ իրականությունը խորքի մեջ իրականության պատկերացումը շատ ավելի կհայտնվի դեպի պատմվածքի, այսինքն որ գսենք բադումային ժանրերի մեջ։ Կամ Հավերը գոնոր որ օրինակ ոշական շատ հետաքրական է չերմի հագո ոշական սերտության։ Հետաքրական է չերմի սպիրկը եմ իրավ պանաստերությունը կամ վգայություն բան ատալիկ ծանկյանի տուղտար երևանի արիտո։ Այսին ոշականի վերջին էսեներն է։ Ամոք մեջ հաճախ ոշական կխոսի սպիրկյան հոգեպանության մասին, որ գծե կբացի իր որ իր օրերում հայ հրադարագող կիրքերում մեջ բարավան այս շրջանի պանաստեղծական արբարդություններում մեջ և իր ոշագան չեն գիտեր ինչ որ աշկով կկտնե տուղտար Երևանի մեջ կաղտիկներ գամ որ մարդ չգնար մոդերալ բայց ամեբարակայի ոշագան այդ հատորի մեջ կդերե այդ ըստրկյան ինչ-որ ձեր պարեխարությունն Պարեխաստության ոգեվիճակի պարեխանությունը այդ կիրքերում է։ Այդ պարեխանությունը դիպ խնդիր մնե։ Ինչ է։ Արդյոք իրադարության պատկերացումն է։ Ոգեպան ըստրկը մաստավոր ոգեպանություն մաղունի, որ պետք է ատրատարնա կիրքերում մեջ, ուրեմն ոչ միան պատումի մեջ, այլ նաև պարաստեղության մեջ։ Օժանի այս պարեխանության կամ ասպիրկյան վիճակի կաղատը շատ իմ երկարը կրեմ ենչ ըստից շատ պացապան չի պացադրվիր, որոշ չապով։ Իմա եվ մարա ավտի պրկելով ինչպես պիտի ունես, գիտեք կելով իմա մար գարևորը ինչպես պիտի ունեմ, որ ասիգա կիրկելու մեջ մրում։ Հետևաբար երկար փորձումով ենք ուզեմ ադիգա ասել ինչ կվերաբերի ֆրանսայի քրագամության։ Ֆրանսայի քրագամությունը կտարբերի լիպանանյանը, լիպանայի քրագամությունը, պոլսականը, ամերիկյա հայ քրագամությունը, յետեգա ամերիկյա հայ քրագամությունը, անով որ 1926-27 թվականին սկսյալ մենք ունենք ամբողջ խումբ մկրոխներում, որոնք միացյալ նույն քաղաքի մեջ մոտավորապես գարտատրեն։ Եվ առաջին արդատության, ինչ որ գարտատրեն, գլխավորաբար արձակը և վեր։ Մեր քրագամության մեջ արձակը առհասարակ երկրորդական ժողովուրդ մգրեգատվեր։ Նայցել բոլիս մինչև 20-ական թվականներ քանի դեպք կա։ Եթե լուրջ չառնեն, բաժավերի երկու աղջիկներ կան, գիտեք, Ամիրային աղջիկը եւ բաժավերին աղջիկը։ Մի աղջիկ չեմ տեսնել, բացի եթե տրկերնով կրված, ակամբին նկատենք հայ քրագամության հիմնադիր դերերը մեկը։ Ուրեմն գիտեք, որ պոլիսը ինչ պատճառներով հարավա քրակնդատության պատճառով սուլտանի, ուրեմն, բնակարության շրջանի
սրճանի կրակնության պատճարով հնարավոր չէ երկար ամկրել։ Երկար կրությունը կասկած կհանգուցաներ անմիջապես։ Հետևաբար, պոլիսը փնորոշ չէ Արցախի գետնին վրա, նույնիսկ եթե Զորավ և բոլոր իրավաշխատողները փորձած են իրականությունը մտցնել քաղաքական մեջ։ Բայց 1926-ին, 1927-ին մեր քրոնները իրենց երկինչու էին վերի ավանդություն։ Ես մտածեմ, որ չունեին այդ ավանդությունը և հարգարվեցան ըստեղ ձեր այդ տեսակի քաղաքականություն։ Մենք ունենք կոնե 7-8 դիվասան կամ արձակագիր քրոններ։ Ամենեծանոթը Շահդուրն է, գիտեք, Նախանչարանց երկին, ասին, ինչ-որ տեսեք, քիչմա տրոշակի վերածված է, բայց Շահդուրն իմ շուրջ Պորոնկա, Որբունի, ապող Շահդուրն, Հրանց Զարդարյան, Բերդյանքը, Պապոյա Աջո, Վեպմը, դրա նաև Լասը, Արցագանի ուղիներով, երկու հոշոր հատորներ, Մելոյանը, Պայլատ Միքայելյան, և դեր կարիմը ուիշ կրողներ, որոնք կպործեն իրենց ապրածը Ֆրանսայի մեջ կրել։ Ես մեզարի միջարն եմ այստեղ ուրիշ ասպիրկ հայաս բանի ոշագանի ոչած պարե խանգության մասին խոսին, ինչ կվերապերի հայրենիքի մասին կրվածներում, գիտեք կա ինչ որ կոչեն գարոդի կրագանություն։ Այդ գարոդի կրագանությունը Ֆրանսայի կրագանության մեջ բնորոշ տեղություն։ Աշուտ շատ հստակ պատճառ մգրատով, Ֆրանսայի կրողները կուզեն կրել Ֆրանսա մեջ հաստատված մարդոց կյանքը վերջակետ։ Անցյալը անցյալի վրա է գրնան գսել խաչ կաչվածը։ Հիշողություն չկա, կամ չեն ուզեր հիշողություն ունենալ։ Կարևորը գետները, հիշողությունը, օրինակ, եթե արմեն, պատկերազար պատմություն հայոց Շահմուրը չէ, երբ որ Պետրոս Պիեր Պոլցեն գելել, այլևս իր անցյալի մասին, օրինակ, որևէ մի մանրամասնություն չի մտել, բացի ապնե, որ մայրը երբեմն այսպես համը կղրգե իրեն քեսեմը մակրվելու համար, եթե դերս քիչ գնալ նոխում կամ այդ տեսակի բան։ Առհասարակ երևի աշխարհը, այսինքն անցյալը, չկա, բացակի պարագիծներում մեջ առնված է։ Այս կեցվածքը գտնանգսել իսկական որոշումն է, անցյալը ոչ թե թագավարտված է, ոչ թե անցյալը կմերժեն, այլ անցյալը կարգին է, որ մեր գան ապրիս։ Ուրեմն նախ պետք է վերաբրի։ Հետո, ուրեմն հետո մտածել ուրիշ բանի մասին, ուրեմն քրագանություն և վերաբրում, քրագանությունը իբրև վերաբրումի եղանակ, առաջին հերթի այսպես մոտ կտեսնեն։ Անշուշտ կամ ուրեմն չէ մտածել, որ բոլորը մի ձևով կկրեն, բոլորը նույն արդյունքի կհասնի։ Հստակ է, որ երբ որ Շահմուր գսել պատկերազար պատմություն հայոց, ատե խորակիրը իր դիվաշարքը մտքի լրացիգա չորս հատորով, Շահմուր չգրծավ կրել երկու կենանդին։ Ուրեմն պատկերազար պատմություն հայոցը ամբողջ դիվային ծրագիր մնե, որը նաև բնորոշ է, որ ունի հալածվածները։ Հալածվածները, այսինքն դարակրված այն ժողովրդի, այն խլյակները, որոնք եկած են Ֆրանսա։ Եվ ուրեմն անոնց կյանքը ինքը պիտի փորձի դա 6 հատորով, 6 հատորներով և ամբողջ պիտի չգարենան է։ Հետաքրական այն է, որ այս քրագանությունը անմիջական իրականության քրագանությունը պատմավեր չէ։ Գիտեք, հայերը ապոգյաների վեր պատմավեր կքրեն։ Երբ Հայաստանի Ձերենցի բերբերը, ուրիշ շատ նորոգաներ, երկրորդական մագարտակի քրոնները պատմավերը կսիրեն։ Մինչև հիմա Հայաստանի մեջ այդ ավանդությունը շարունակվի։ Հիանալի է, որովհետև ներկայացնում որ ինքը մոռնած անցյալի թրվակներու վրա, ինչպես կսեն, կհերարցակես, պրոշկե գնես իրականության որոշ խնդիրները և ահա կստանաս փոքր մհերի ավանդությունը ժամանակակից բանի վերածված։ Ըստ իս քիչմը Թյուրինգ խնդիրն է ասիգա և իրականության պատկերացումի խնդիրը անցնել առասպել են
Kani vor manera tokum adiyanam iperordina khechuan deba nagadunin vor yeske knatatet za iskisven dichev vercho vorov etev iraganutyun estatsnelu hamar arasbeli petku chka iraganutyun arte arasbelayin chapieru hasartsel kerovange mana ir badasxanadutyan yev krestatsvei badasxanadutyun yev ay iraganutyun garmen yev vochke Şerçansunlar dünyada hep orbesi adam masin, bu hapiragam gerbelo, kam ayla panagam gerbelo, xos. Nasıl bu? Kesme? İradam kiam xantira, ya inç pesi xantira, gay navi, kovkovu. İnç iradam kiam, ya inç pes. Tima. Kanafay iradam kiam nasıl bu? Kişom kiam, vera blokaj mı taraf ver? Ve de blokaj, yela. Kamat kamat, karasuna yaptı bakanlarım. Yet bu orina, karo Poladyani, kralajani ayutene. Bu kanal Poladyani Weber, Aysor, Mek Parti, çıkın adem. Fakat araç yerbu Weber Rolot, Mek Kralajani ayutuna, şahazan çayıya gokberuni. Yet, bana bak, anonka gertmen şahmuri Weber, fakat ben anon gavetsinin hiç okuyan kumtira. Որը շախուրի դեպքում ստեղծել քոլորովի։ Որ այս շրջանին գահիտնի անցյալը, ինչպես անցյալը դեր, ոչ թե անցյալը դեր, այլ դերատարածներ ներգայում ունի։ Երբ ոնե որ գահիտնի իրադարձություն եւ հիշողություն, այս անգամ երկրորդ տեսակի իրադարձությունն է։ Հիշողությունը կդառնա քրոնի մտահոգությունները մենը։ Այդ ձևով որ գործունի Երբ որ պիտի հաջողի քրը երկրորդ հատորը իր հալածվածները շարքին որը կոչվի տեկտացում, տեկտացուի նյութը ինչ է, թուրքի մասնակցությունն է Փարիզի մեջ։ Այսինքն, երբ ամբողջ Վեբը գալուցված է վկայության վրա, վահական կոչված հերոսի վկայության վրա, որում շուտ հեղինակը որբունին, ավելի ճիշտը որբունին ներկայացուցիչ Փանաստերձը Մինասը, Մինասը պիտի փորձե քրել պահակնի կյանքը, քանի որ ինչպես պահակն է սպանել թուրքը։ Եվ ուրեմն, քանի որ Մինասը չի աչքի այդ վեպը վերջացնել, ինչ կնե, ծերակիրը կհանգե որբունին, և որբունին այս անգամ իր անունով վեպը կհրադարակե։ Բայց տեսնեք, որ նյութը այնքան բայթուցի նյութ, թուրքի սպանություն, և ուրեմն, որը իր մեջ կարնեն գտնատեսել ամբողջ հայության այդ ժամանակ խնդիրները նույնադեմ, ինչպես ցեպազատին այս կացութենեն, և ինչպես բոմբը ստեղծել, ստեղծակորձել կամ վեպը ստեղծել, որը նաև ունելի լա քերապետական իմաստով։ Հետևաբար որը ունի տեխնատուն ըստ իս ամենահաջող վեպերեն մեկը այս թեմայով, դեր հաջող կմրցնե հիշողությունը, կմրցնե վկայությունը, առաջին վեպն է, որ մեջ վկայությունը կմտնե իբր քրագան տեխնիկ։ Եվ այդ իմաստով քորիմը շատ ավելի գտախ է, ինչ որ ուրիշ կրողներ հիմա, կերնով ավելի գել իրենց հայկական ձարկում, իրենց նորը, մեծ որը պատմությունները գպատմ են, քիչմա Նասարտրի Հոջայի պատմություններում ես։ Ուրեմն, այս տեսակի քրականություն, որ պնիկ աչողի շատ լավ իրականացնել թղթացում տպված է տեյուն, հազայն այդ պատմություն լողցին։ Քանի հոտված կրված է այդ մասին մեր մանույին մեջ, մեկ կամ երկու, չեմ գարձեր, որ ավելի, գարձեր մեծ առարձական չէ ունեցած վեպը, է, որոշ կիրքեր ու ճագարդակիր այն է, որ 50 տարի վերջ միայն գլա անդրադարձը։ Ուրա, ես չեմ ուզեր շատ ավելի երկարել այս հարցը, հետաքրական այն է, որ ֆրանսայի թերոնները իրազեկ էին այս հարցի կորության, Սարավյան օրինակ, հոտված ունի, որ լուստեցած է բենտի աստարան տերթին մեջ, 1947-48 թվականներում, հոտված է կոչվի Փանաստեղծություն ամեն բանի առաջ։ Եվ գիտեք, որ ինչով կսկսի, հոտված է կսկսի վեպով, կսկսեմ, որ մեր մեջ
Ve din bagasse, bat canların megne tereres anortır vats karen mutyam. Askayin bat mutyam, serne nayev ait bat çarı, ya da amhedatsov ıskırki, eçeru meç armelu artar papagı. Ura, vele, Fransa'yı vele, որոշ չափով նկժանք է բազմապատմության թերը, որը ըստ գրքի բազմությունը քրել քրական միջոցներով, քանի որ մենք բազմապատմություն չունենք, այլ քանի որ դա պահանջը բազմություն քրելու, եւ քանի որ մեր քաղաքները կամ հետանալու կամ կստեղծվին ամեն օր քիչ թե շատ դայներու երկանքին, ուրեմն դեպի դառնա այն ժանրը, որը դեկադարել թերը պահպանելու այս կորսելով իրականություն, ուրեմն դեպը կապված է կորուստի հսկացումի վրա, որ Սարաֆյանի մնիմա, Սարաֆյանի տան պազմակի բեբեր կրանցել, մա ադոնց պասին ենք, որպես իսկական պատկերացում ունեն, պետք է որ այդ բեբերը հավաքենք դվենք, քանի որ այդ բեբերը ներգայիս մատչելի չեն, մեկ մասը հայրենիք անցակրի մեջ կրպված է, մեկ մասը այլևս շատոն զսպարած է. Հետևաբար, ինչ որ կուզեմ ասել, այս վեպի խնդիրը, վեպի կամ իրականության պատկերացման խնդիրը, Ֆրանսայի քրամապության մեկ մնայուն մտահոգություն եղած է, որովհետև պիտի վերադառնամ այն գետ մեկնեցա, իրականությունը կբացի մեր քրամապության։ Իրականությունը կբացի մեր քրագամության, դամ մեր քրագամության մեջ բագասը գա իրականությանքին։ Ուրեմն քրագամության գլխավոր բաները մեկը, չոր ես կփորձեմ կամ փորձեմ, ինչպես ըմել, որ ու ապրածը և ու քրածը իրանում մոտի կլավ, ոչ թե ամոս ինչեր մտնե կաղապարախոսությունը, ասկային մտահոգությունները, չեմ գիրել, երկրորդական հարցեր կամ սուտ անձնական մտահոգություններ, հակառակ չեմ անձնական քրագատության, մի այնտեղ մեր քրագատության մեջ անձնական այնքան քիչ է, որ ես երբեմն դիս էի, որ մի անձնական եղեք, եղբայր, անձնական եղեք, կտավե, այսինքն եղեք դու ցեզ, կրոմը պետք է լավ ինքսին, այդ օրը կարծեմ այս մասին արտադրության քիչմա, ու ուրեմն այս մտահոգությունները, որ ես տեսական կետի վրա ուրեմն այդ աշխատությունը, որ գրած եմ ֆրանսերեն, որ հայերենի ու դպի օրմը, որ կոչվի 50 տարի ֆրանսայի քրագամություն, 1922-ին 72-ին, անոր մեջ այս հարցերը որոշ չափով մա ուսումնասիրած եմ, մյուս կողմը նաև իբր մեկը, որ ուզի հայերենով գրել այս թեմաներում, այսինքն իբանալ կյանքի, կյանքը դա 1945-ին մինչև 65-ին։ Իմը սկզբնական ծրագիրը սայս է, բայց ինչպես գիտեք կբադային, ժամանակի ընթացքին ծրագիրը կփոխվի, կընդլայնվի, և անոր մեջ կմտնեն շատ բաներ, որոնք նախատեսած չէին։ Ավասին ինչ որ կուզեի ասել այս հարցը, դեղարկական բոհեմը մասնավոր ռուսացագիտակ կարել է, քանդվող քաղաքին հայ հավատականության ճակատագիրը, հայոց, որոնք մոտիկ անցյալին բաբենական իրենց հողերը բրդի դեղահանված, հազիվ գայք հաստատած հյուրընկալ օդար հողերու վրա, որոնց համար վայրերը այլևս էին,
վայրի վերում վայրերու խոսքը իրն է։ Ահա Տացիանանոց կսկարնա, մահվան գնան, որուստի գսպից թշպակ տարասըքը։ Կիրկը գսե, սև ճիչ կսկիսպեն մեր նողին վերատարցող արխանդեն, և ջուրերու ենին այլևս ոչինչ խավարում է։ Երբ գբորան ցանգերը նախկին չարչարանած, կլխադում, պազգահատում, գրդում։ Այս տողը կշարունակվի այլորեն։ Դապակցած մարմինը մեր, վադին վրա արյան փացվող ճյուղավորվող չեղ, և գլուխը բայտող տարասպիր ու մադրուցիկ աշխարհը։ Այս խոսքերը հայտերցողին մտքին կբերեն ծանոթ պատմական թեմա։ Իսկ ասիգա ասված է հեղինակ, որ Բեհանուշ Թեքյանի հետ 1978-ի ունեցած զրույցի մեջ լսել, Գրիգորն է սողը, ինչ որ բադայեցավ Բեյրութի մեջ նման էր ամուր, որտեղի ունեցավ 1915-ին։ Հետևաբար հարց էր, թե ինչպես կարելի էր նման թեմ խոսել։ Ինչպես կրնամ այս դեպքի մասին խոսել ու գրել, քոնե այս անգամ մնել ադիգա, քանի որ նախորդը 1915-ը չգրցանք խոսել։ Եվ ավելի անդին նույն տեղը գավելցնել։ Թեպերին անդին գա թեպը, թեպը որ ուկա իբրև կրդություն, զրույցներ նշված հատոր է չգսան։ Գխորի որ հստակ եկացություն, ներգայի թեպերը կհիշեցնեն կամ կհուշեն, նախկին թեպը ինչպես կսել Անաստասիա։ Ըստ երևույթին այն բոլորը, որոնց ականջալուր գրլամ, գտվին գրնություն արդեն անգամ մտադահացին, 15-15-ի ժամանակի ստացած։ Ընթերցողը, եթե Բեյրութցի է, գիտե թե Երևանի կամ քաղաքին բնակչությունը փակացած է այլազան գրոնական հարամանությունները, որոնք ներդաշնակ խաղաղ համակերպությամբ իրարվեցած էին, և Գաբրիին երկար տարիներ է երևի։ Իսկ պետությունն ալ հիմնված համայնքային թրության վրա։ Ընթերցողը ասոնց պետք չունի, դե ազգությունը Լիբարանյան իրականության ընկերային դրյալներով չսպավի, դեղեկություններու դեղեկատությունը չներվի։ Շեշտած եմ ասիգա, որովհետև դեղագություն քանդվող քաղաքին հրադարության բաղորդայինին ժողովուրդը դեղեկատություն լսել։ Հավական աշխատեցան, որ այդ սխալը սրպան։ Գործի նպատակը բնավ այդ չէ։ Որոշ ծանոթություն կարևոր կնկատեմ, որովհետև այդ տվյալները չեն արտահանված, եթե ոչ կիր կլինի գրված լարվոր և եկանտվող քաղաքի մասին ինչ-որ հավանաբար գրողի նպատակը եղած է, իսկ եթե նկատի արդեն կսվածը դեպքերն ընդդիմ դեպքը, ասոր համար է, որ նույնիսկ ինչ պատճառ է ձախում գարնեն գրիմները, որ գրոնական հարամանությունը կամ ասոր մեկ մարդական խմպակը գլլա նախարձակը, ինչու հսաստկանան գրիմները, ընգերաքաղաքական հարցերում հանրապես վերլուծումի ենթադրված չեն այս գործի մեջ։ Ընթերցով է ինքսին անմիջապես կգտնեն քաղաքի ընդհարումին և փախումին գրիմին մեջ։ Ես միշտ աշխատած ադենս մտահոգված եմ, որ Բեյրութը չջանցող մեկումը դեղ տնելով մտած է, որովհետև ի վերջո անգոր Բեյրութը չի գիտեր, պիտի գարտա և պետք է որ Էյությունը հասկանա փոմ նպատակ այս գործ։ Կհաստատե թե չգան մարդիկ իմաստուններ կամ քաղաքակետներ, որոնք շահագրգռված համայնական քարիքները երկխոսության նստած լան գրիմներ ընդհատվեցնելու քաղաքի բնակչության խաղաղությունը ապահովելու մտահոգությամբ։ Փոխարենը ինչ կգտնեն զենքի լեզուն, այսինքն երկխոսությունը սպանող։ Անմիջապես ասենք, թե ընթերցողը պետք չէ նաև սպասի, որ այս գործը հարոյախոսական սովորական դասեր գտնակավել, ինչպես ադիգական մեր հին գրականության պատմական ողբերում մեջ, կամ անշուշտ պարոյականի խնդիր գործի մեջ, բայց տեղակության ռազմատևի վրա ընդհարումը հարիի և չարի արջագադումը չէ սիրելի նրանև, այլ չարը չարին թեմ
գրիվի։ Քաղաքին գործանումը գրոնապարոյական նգարակիր ալչունի։ Քորձը չի նշեր երբեք, որ քաղաքացիները գենտարգվին աստվածային բատիրի, որովհետև մեղկեր քորձած են, ինչպես նման դեպքերու գամտիվին Սուրբ Քրայի թրվակներու մեջ։ Հիշեն ամուսմե մեկ երկուատ Երուսաղեմի անգումը Եզեկիել մարգարեի ժամանակ կամ Սոտոմ Կոմորի գործանումը ողոտի օրերը։ Համենայնդեպս այստեղ մանաստեղծը Քալիկի Չարիկի պատկանը հայտարարումը կամ փոխանցողը չէ, մարգարե կամ կուշակը չէ, ան լեզուն գրպանա թեպքը սկսել է ետ, ուրեմն թեպքը կսկսի, հետո կսկսի։ Ուստի հերու պարի և չարի ասպատապարական հարց տեսնել է Բլդյանի պանաստերծական քաղաքի մեջ։ Ես անցյալորը ծեզիսի, որ Գրիգորը հազարավոր կիլոմետրներ հերու նստած գրկրի այս կործը, բայց այն դեպավորությում ընթերցողը, որ ինք այդ ուտակն են այդ ուղիմը մեջ նստած և գրել։ Ուզեին բահմ այդ մասին արդահայտվի։ Հնամ զարմանալի չէ, որ Գրիգոր Բլդյանի նման գրողը Բեյրութի կանտումին թիմած անդարտեր չմնաց, շտինեց պատումները ան Կորձունիա հանդիսալեսի մեզ։ Վերնար ինք այդպես անդարբեր մնան Մանկության, Բադանության, երիտասարդանախոշ տարիներում, երբ իր ներաշխարը ընդգրկեր էր Թարասկիսպի, Չարթի, Տեղանության բարբարոսությունները, Զազրելի ոճիրի փիր արարքները, գարտացել էր Զաբել Եսայանի ավերակներու մեջը, Բալակյանի Հայ Քողոքտան, Երման Տոդյանի անիծյալ տարիները, Սիա Մամտոտան, Երբարուժյան և Տերգոր Կամբոկան, այդ բոլորը Գրիգոր Բլդյանը դարձած, ուրեմն յուրացուցած է և ժառանգորդն է տեսակ այդ երևին։ Եվ Տեր Բադանի նայված կորովում հարերը տաղի աքսորյալներ հոգեվիճակին, խոսեցուցել էր և լսեր ուշադրությամբ Էրզրումցի, Մշեցի, Սասունցի մանրամատները, վերջապես աքսորյալի ժառանգորդ Գրիգոր Բլդյան քիտակից է, որ այս որբեն ողբերգության գրողն է։ Տեղակությունի հրադարակության են համանյակ մի հետ հրադարակող պատումները, գիշերատարցիան ունի մտակ սեդերված համայնավարկերը գտան այս ամբողջին, այս անգամ պատումից է լինդան, որովհետև քանդվող քաղաքի մեջ չկա ոչ պատում, ոչ հերոս, այսպեսի պատ չկա, տեսակ նորորյա դյուծած ներկություն մնելով կիչ Ասիգան կգազմեք կրքին եդևը հետ աշխար է վետնված դժվար է պատկերացնել, որ այս սկայնության պանտատար արդուն իրեն պես պանաստեղծ է գարենալ լուր անցնեի խաչի անված իր ժողովրդի տեղորներում որ խաչելության վրայել։ Առավել հանդիսադեսն է անհետացող ավանդությանը, նույնիսկ կարելի է սել քաղաքագրթությանը, որի հայրերում է։ Այս բոլորը անհանդ ուժեր ելնելով իրեն մեզ ստեղծագործ բանաստեղծին համար արդարե Վիդիցը Տեր օրինելու նորը և իր մոտ Վիդիցնի նոր ուղղությամբ աքսորի կրաղանը։ Հակառակ անձնական բնույթ գրող այս բոլորին տեղակրությունի հեղինակ իր հոգեվիճակներ ու նկարակրությունը չի դար, հնարագան բանաստեղծություն չներ և ընդհանրապես ես բացակայ է այստեղ։ Եվ հետո այդ գրիններում որ զենքերու «Made in USA», «Made in USSR» ողմը գործած էին այդ ընդերը զանազան խմբակներում ողմեն։ Այդ բոլորը շատ գեղեցիկ երբով բանաստեղության մեջ կմտնեն, առանց որ բանաստեղծական գեղեցություն բանաստեղծվի։ Բատնեշի էին «Made in USA» կամ «Made in USSR» հրացանի էին, ու սև լոսնոտ մորուկի ելին հաղորդվող ոչինչ, ոչինչը ոչ կսվի, ոչ կուտվի, է նա հիմա գտան մինք սաստատերը մանում։
Եվ ուրիշ փամը որ քիչ մտերևս ցեզի հետաքրքրի Անի որ ոչ մի տիրական թեմ իշխե այս քաոսի վրա այլ որ մուքի դե ոչ երոսը սիրտեն ոչ պատկան ոչ ադիրաբետո հաղապարակոսուտ Այս բոլորը հատկված են կամ կան տվելու վրա է Աստուծո վրա հույս դրած գրոնաբետներու կամ աշխարհի ազնվագատներու պատկաններ ցայն պարպարու անաբադի են, մտի գնով չգա։ Խրոբարարներու համար ձախրան ուներ պատկան պարը։ Մարդասպաններու բուր կզեն կտարձեր է, ոգի գնալ ամոց ձեզ։ Գդիր է ընդամոր ամորինությունը, որում կգապվի գածեք ծրի գերբով գիրարգված կրդությունը, որ չի ճանշտար ոչ թիր, ոչ նվիրաբետականգար, ոչ որ և է արժեք։ Գրվողներու խմպակներու համար միակ պատկանը գրնալ լալ համազարկ կսեք գրիքորը կիրկի մեջ, համազարկ և գրտեք ճիչելու, էջ գինը։ Կիրկի մեջ պարի ձանը գհնչե իպրև բատ կամ, այսպես պաշնած է, բատ կամ։ Եվ երորդ նալ գրջատված բտքն հետ տրած է, բայց հոնալ հնարկում ունի, ես այս պաները սիրեմ Գրիգորի գործիքներ։ Երկու հատ այբ կա, ցայնավոր, այդ երկու ցայնավորները հանած է, գրջատված սևեն ավելի երկու ցայնավորները թիկունավոր գերբով հանած է, որպես է արտահայտ է, որ պատկամ այլևս ցայն չունի։ Իսկ գործին առաջին էջին վրա նորեն սկիզբի հարցը կա այս անգամ մեր անանուն հայ առաջին անաստեղության խնդիրը Վահագնից ուղղ այդ կրենքը սկսի և վերջավորության հարցյալ ուրեմն առասպելական Ծիծաբանական։ Գործին առաջին էջին թվված էր Վահագնի ծնունդեն ծիծաբանական բադարիքն է։ Վերջին էջին մեջ նույնպես կմեջ բերվին ծիծաբանական պատկերներ, հիշատակումներ, Աֆրոդիտեի և Ադոնիսի անուններ։ Հայ և Փյունիկյան ճասպազներու ներկայությունը կնշե առասպելականությունը և հավանաբար կխորհրդանշե կանտվող քաղաքին գաբը բանաստեղությանը։ Գարձեք թե Փյունիկյան աշխարհի մեջ ծաղկող հայ ստեղծագործ միտքը, մշակույթը, Ադոնիսի մեջ պարազենը, մահացու երբով վիրավորված և հույս չկա, որ Քարմելյան Ալիմոն ծաղիկի մեջ Գրիգորը Հովազարի կսե Ագոր փոխարեն։ Աբրի ինչպես Գաբրիել Ադոնիս Աֆրոդիտեի մոտ։ Հիմա անշուշտ այս անուններում երբ կհանդիպի, անմիջապես պիտի դիմենք, որ այդ անուններում եթե ինչ ծիծաբանական պատմություններ կան, պետք է փնտրենք, այլապես չենք հասկանալ Գրիգորի գործը։ Ադոն համար կսենք, որ Գրիգորը գարտալու համար իրեն հետ Բոլոր միշտ մնացած խմբերգութները պետք է կատարեն, որ Գարենա ընթերցող ամբողջացնեն։ Որով է դեր գբայթի ապագիի հետին բախված կնուղ Ադոնիսին և արյունեն գել է ոչ մեկ փոխագերմյալ հովածաղին։ Առավել հուսահատիչ է բայց վերջին դողը, մի մորնակ, որ առաջին դողը արևով կսկսի, արևը աչքի մեջ պայթող ավելով էջին վրա մոդիկ, այսինչն ավեր, որ ավելովը գրնանք հասկնալ, որ գավեր է։ Եվ հետո վերջին դող համակիրքին նույն մեզ կսե և պած կողույի են, բողյուղի են, պես չի կար, ոչ մեկ արեն։ Արևը Գրիգորը Վեհագուշինը խոսածան է այդ հարցազրույցի մեջ, լսած է ինչ նշանալություն ունի իր գործի մեջ, անակ որ այս պարոհային դժվար չէ ինձ համար, դիտնալ, որ երբ արևը գար,
ճշմարտության դերակատարում է ճշմարտության բայցը։ Եթե որ մեզ ոչ մի գարեբ ժայթող հաց գույնը ենք սե, այլևս նշանակե որ ցախոն ոչ մի ճշմարտի ուշ չի գա որ ճշմարտը մտածա։ Իսկ ուրիշ բանը գույնին որ շատ նման է իբրեփար քոյուի Kantıvok kavakin bayan ne? Ampoç koyutyan hantir mi ne? Bu bir kantı değil. Anget uz çıkar, goriye ve zahip. Goyugin çi poha gerbe dili masti, gımana inç bore. Koyutyun miş, nuin goyugi vicagin meçhul. Aysa telatı bazı mezi, Panastezayan խոսքը այս է որ գեդամտ է որքան հերու է այս է որ գեդամտ է Բերուցիս սպարոզիս մսխորը դարտացին կային որ իսկ այս բոլորեն եւ ամեն ինչ կան տվի այսինքն առաս վերապատիկը կան տվի սերը կան տվի ստեզակորդությունը կան տվի մշակույթը կան տվի Ուրեմն այդ բոլորը ցնելով այլևոր կհերկվի գործերով, հա՞, թերևս, որովհետև խնդիրը կհասնի ոչինչի վիճակի։ Եվ ես ավոր մեջ տեսա, որ քրդությունն է, որ ընդհանրն է ոչինչը։ Եվ ոչինչը քրդությունն է գործը։ Եվ հետո նույնիսկ այս Ադոնիսի պատմության մեջ, որ վերագենտանության մարմնացումն էր, այսինքն անձնավորությունը կմարմնացնի էր, ցևով ուրեմն ինչ որ կհառնե, վերագենտանանա, այդ ալ ուրեմն խնդրու առարկայի գործի մեջ։ Եվ ինչ որ կմնա, լեզու առաջին դորեն անիգա գարարտեն անոր է որ կանաստեր զգը վերանքրի գարուց ողալան անհաման դեղարգություն կանտգող կարատիմ համար կանաստեր զգան գրապանությունը գարուց է կանտում է այսինքն կանտավումը կանտուվի այդ է որ կատարվի դեղակրգող դեղարգություն կանտգող կարատիմ գործի մեջ ոչինչը պրդությունն է Նորորիա ցույցած ներդրում մղրնակ սեբել այս գիրքը ներեցեք համարձակությանս պայմանավորի մտին նրանք որ հոս ցույցած բաղում թրվակներ դրամապանական գաբեր օկեշահ եզրակացումներ բացակայեն ինչպես որսի դիչ առաջ գարձեք թե բաղությունը որևէ իմաստ չունի ցույցած ներդրում մասի որ գազմագերբի միակ գերի շուրջը լեզվին բացվելը թե այդ լեզվին բացվելը դեպքին նա պետք է ավելի զարգացնի այժմ հիմա հոսպիտի գնա եւ պիտի սկսի մի քանի ընթերցումներ կատարել բայց ամենեն առաջ քիրքը երկրորդ հրադարանությունը մեզի սկանչելի նոր ուղղություն դառնա ես նման ցուցի այդ իրեն վերջին մասը դիտի գարտան ամենեն առաջ որ պանաստեղություն չէ արձակ։ Երկրորդ դպատության առիթով Գրիգոր Հոս հետ քրություն մարզեցուցա, եվ որ առաջինի մեջ չի շալի։ Այս քրությունը քրվեցավ, բայց ինչպես, ինչ վտանգներու թիմակալումով, խոսի դեպքը անչափելի արարք մնե, անորեն որզիս թեմ հանդիման գտնե անանուն և անսահման ոտարին։ Համալ լեզուն քրդության առջև իր հավանական ռիսկերով ահա անհրաժեշտությունը եւ ասով խնդրական գտարնան փանաստեղության ընծերած ապահովությունը ու հանգիստը։ Կարելի չէ նույնանալ թեպքին, ձայն ունենալ, դիրաբերել, բնագիր անոր մեջ։ Թեպքի մեջ իբրև հանգե արտաքսում։ Թեպքը է, ինչ որ ու կա եւ ինչ որ չէ, ոչ ինչ։
պետք է մշտապես սսկել, բռնանալ լեզվի վրա, բռնապարել անոր քերականությունը ու ձեզը, խորտակել մեկության դրամապանությունը, թերևս այսօր համար այդ լեզուն կհայտնվի իբրև օտար լեզունը, հակալեզումը պանող լեզվին մեջ, ինչ է օրինավիճակը անմիավոր, քաղտող, շեղող և դարասպիր խոսքին, մակերևույթ կրություն, Գոդորակ բաց, 1976, սինտեսված է նսինա, ոս ավեց է նսինա, ուրեմը նասիկա, ձևով մը նսենք, որ շարժիչ մնե, որ նավագինը եդևը, հետ կրությունը, եդևը թրված, գարաշնորդեր եզի թեպի կործի մեջը, ճանապարհ ուղղությունը գտնելու եք, Մի քանի եչմիան մի դիգարդամ, ծկելով, որ հետո դուք ընխոշն ենք, դուք հարանցին նարդակ և այլ ենք. Հրատատար, հրազար, լուսարկերի մեջ կունավոր ուրկերու պազմարցակ հրախավություն, գաբրին, և իբրև այս տուր աղելի հասների կաղակ ընտվին, հշուրներ արևու, վանգի բայտում են ետ, կետնամոր ծենյակները ծուրդին որոտման հշուրներ օրենքի, իրարութ եմ հողին մոտ հավասար, որեն թուս, անոտի և ոտար իրարում միացիար, և ինչպես է անգտարոր են անորեն։ Երբ գավարդին թվին բանդոգի ներքին հարկարումները նոր, ընգալուջին մեջ լսով բախված մանրապով, և բաստարի մրա լուսադիպ կարծանակրվին լերին հավորդումները հերավոր բայկարներում, երբ կանտարդին բադերը երկնակեր շենքերու իբրև ծնորագան հեվերակին կանտարում։ Մինչև ոս կարտացի մեկական դողով, հիմա այսպես պինի կարտան, ուրիշ ձևով վերջը հրազար, լուսակերի մեջ կունավոր ումպերու կազմարցար կրախավոր, գաբրին, և իպրև այս նուր աղետի հասաների կաղակ ընտվին, հշուրներ արևու վանգին այդում են ետ։ Կետնակոր սենյակները ծուրդին որոտման իրարութ են հողին մոտ, հավասար, անոտի է ոտար իրարու միացիան, երբ գավարդին թվին բանտոգի ներքին հարտարումները, ընգալուչին մեջ լսով բանված մանրապով, հշուրներ արևու վանգի բայտում են ետ, հշուրներ օրենքի, օրեն թուրս, և ինչպես է անգտարոր են անգտարոր։ Եվ բաստարի մրա լուսադիպ կարծանակրվին լրին հաղորդումները հերավոր բայքարներում։ Երբ կանտագին բադերը երկնակեր շենքերու իբրև ծնորագան հեվերակիր կանտագում։ Հիշեզ ինք որինգա մոտին մեջ, հիշեզ ինք։ Հիշեզ ինք որինգա մոտին մեջ, հիշեզ ինք։ Մարդ չգար, գար միան աչքը սև ճատքի մերա։ Մինչ հողեն հարնով պշուրները ուժերու, գգազմեն գլոր լրությունը չուրին ողորձան։ Հիշեզ ինք որինգա մոտին մեջ, հիշեզ ինք, մինչ հողեն հարնով պշուրները ուժերու, հիշեզ ինք որինգա մոտին մեջ, հիշեզ ինք, գգազմեն գլոր լրությունը չուրին, մարդ չգար, գարմիան աչքը սև ճարդին վրա, որ մորցան, հիշեզ ծու, քաղաքը ընկղմող, որ ուներ ամփոխը մորցված ընդիմ ամարդյալ ամփոխի տեղ,
եւ ավերակներու տագին քոչանգար շոբի դգնոջ տիրո քաղաքներու ավարված հողադարված քարտեսին բոմբեի դերիտոս իշեսցու եւ ավերակներու տագին քոչանգար շոբի դգնոջ տիրո քաղաքը ընդգրկող քաղաքներու ավարված հողադարված քարտեսին որուներ Bombay'i veriyoruz. Ampok mu morçıgaz ıntima martiyar ampok iten kağat meğavulat yer bıgzoz, martas panat yer borungaz, arba kidaz, martel uzaganaz, kişes tüm iki şeriye vijamun. Çerhan çagan ağda rutyanz. Vol viski işiş mi mizakuyn gımına morçıgaz paduhani apil, Ամփոփող փայլուն բակտերները բարուիներու հոսանուտ գանքում թողացող բրձի դեղադարապան համազար բատ կամ բատ կամ ըտկմ և հրտեղ չիչը հրատատար և հրտեղ չիչը վերնամ ավեցնը չի գար Եվ քանի մը խաղեր էլի չեմ գիտեր եմ անդրադարձած։ Դողեր կան ամերսի ետ կրի, բայց թուք մինչև էչի մասնի մեջ է, և ես զարմացած եմ, որ ասպես կան լական աստելության մեջ, որ մը հարցուցի կրի։ Վերջնական արդյունքը կախված է մարդնչող ուժերեն։ Եվ ռազմագոչ պատուհան է պատուհան, ցողն ի վար անանուն թիակ և առանց վավերաթուղթի համընթաց, մինչև հյուրերու և թերգայի, թողացող ուժանքով ու թղերթացող անդուհան կտոնում, քաղաքի տանցությունը կթափանցի առազան։ Վերջնական արդյունքը կախված է մարդնչող ուժերեն և ռազմագոչ պատուհան է պատուհան։ Ցողն ի վար մինչև անանուն թիակ, հյուրերու և թերգային և առանց վավերաթուղթի թողացող ուժանքով ու թղերթացող անդուհան կտոնում, համընթաց քաղաքի տանցությունը կթափանցիք առազան։ Վայրազուրկ շրջի կամ գետրոնախույս անկող պամպուշներու մեզ սրընտած կամ լավոտ է երկար երկրքին դեմ բրնված կրչող պատկերներու սարսակին։ Հոն վարոտի թող և տնտանոտի փողը միր ու պիր վարոց մերյալի, միշտ նայող սեր, հրատատար, հրազար կամ նախտ նապալ, թոներով մոր շերջու նրացանացըքում, մինչ բաղած աչկի մեջ կհագի բարձվող հերարցավումը կաղաքի նրգիզված։ Հրատատար, նայող սև կարայր են դուրս բեր կան վիրապ իր ջերմակ ու մրոց սերմով։ Հրատատար, կարայր են դուրս, հրազար, բեր կան վիրապ, կամ նախ կարպար թոներով մոտ, իր ջերմակ ու մրոց սերմով, շերջուն հրացանացըքում, ինչ բաղած աչկի մեջ կհագի բարձվող հերարցավում կաղարդի նրգիված։ Հարբած հարբածի թեմ, երբեմը իրենահերց երկու բայքինի միջև, լրություն, որ ըլլաթեմ լեզվի մեջ։ Բայց ինչպես կնամ խոսի հանգարց, անդ մեջ այս թանցր ապուգին մեջ, զորաշարժը պարելում թեպքին թեմ, երբ է ժայտ գող։ Բայց ինչպես կրնամ խոսի լանգարց, հարված հարվածի թեմ, անդ մեջ այս թանցր ապուգին մեջ, երբ եմ զորաշարժը պարելում թեպքին թեմ, իր էրահերց երկու բայտումի միջև, երբ է լրություն, որ լա թեպք
դեմ ու մենապան միմոսներ կմեկնեն կգրնեն հսպանություն ահանդրին։ Բա համայացած փողոց ու փորոդիկ ու գծկված մամիկ մգնայի լուսնին, փորին երկու կանոթության, բայց ամենեն հանդար օրերն ալ մերելներ կան չորստի։ Եվ լուսինը ու մենք վրացի ենք։ Ջերմակ շայտ արյան տխո, հարված հարվազի թեր, և շրջո խանգանձա հողմ գաբարեն որքին, պայրուն զուխերը զագոտկեն ու լտված ուներում, գմախներ աղի հողում թեմ, հողեն տու շայտկող սրումներ ոտին։ Համայացած փողոց ու փորոդի, հարված հարվազի թեմ, ջերմակ շայտ արյան տխո, ուր գծկված մամիկ մգնայի լուսնին և շրջող հանգարձահող գաբարե խորքին, փորին երմուկ անոտության հայրոց ու խերծագող կեն ու լկված դուներում, բայց ամեն են հանտարդ օրեն դա բերելներ կան չորստին, գմախներ աղի հողում տեմ։ Եվ լուսինը մենք դրացի են, գողեն դուր շայտվող սրումներ ոտին, անոնց պած պերանդերը գողորան չեն բաղ պարերում դա, երբ երևան գամարավոտը ամտիսավոր ապես կողորինվի հրացանի պոմեն։ Անոնց պացպերանդերը գհորանչեն բաղ պարերում դա, երբ արյան անցրևի խարը լջահի մոտ, երևան գամարավոտը ամտիսավոր ապես կողորինվի հրացանի պոմեն։ Անշուրդ կարծեմ հասկացակ, երբ եմ ընգրկնեցում ե Մեկան արգարտամ ձեր թանգակին և սուրժաները չարնեմ։ Հերակիրներ գետաթրվող գգրտնակրգին ջերմակ պեյրուտի վրա։ Եվ թեր մարդիկ կանագրող։ Եվ պերնադար նավեր գսպասեն պիրեյայի կարապներում։ Թուք էիք սիրվդող։ Եվ նավտապերց տորբիղներ գսուրեն հրմանտաններեն իրիկվան ձխող։ Եվ պացական արինչներ գաջին բարդեսներում խաղաղության մանիշարագին հաշիշով ոծում։ Փողեն ու պալասանը չգա, արգիրված արդոնված զինա մանգա բաջարկ, ժայտ կսերմին, բաղ զիստ նիվեր, մարդ ուզենը այսօրը շատ տրամբերն աշահիր։ Հերակիրներ գետաթրվող գգրնակրվին ջերմակ պեյրուտի վրա և պերնադար նավեր գսպասեն Պիրեայի կարապներում և նավտապես տորմիղներ գսուլ են հրմանդաններ են իրիկման և պացական արիչ ներգաջին բարդեսներ ու խաղաղության մանիշարարդուն հաշի չողոցում և թեր մարդիկ կանավող, թուք էիք սիրվդող ծխող, թողեն ու պալասանը չգա ժայտ կսերնին բազիստի վեր, արգիրված արգոնված զինամանգավաճարկում, մարդ ուզեն է այսօր շատ Եվ լեզուն երկար օրեն գլզե, գլզվրդե, ռազմահան, ոսկը բջիջին։ Դար պաղաթիր, հսպուկի արև, մանուգի գրուղ մգբայտի համայության մեջ մեխող, երբ ծուցապեղգի մը եդին, լարված բուբրիկ մը աչկերը պած խպեց կնտագանար, մարմինը գոլորվի, կամբող կուրչի պես հծանքի։ Ուրիշ սևով նույնը։ Դարպաղաթիր հսկուկի արև, մանուգի գրող մգբայտի համայության մեջ նեխող, և թեր տեղցան երախաներ կան ձնող, և ծուցապերգի մը եդին խուժող կաղաքի գարմիր արդան տեմ, լարված բուբրիկ մաչվերը պած խտեց կնտագահար, մարմինը գոլորվի կամբող կուրջի ես հծանք։ Բայց ինչպես եղավ վայրվերում վայրվերում։ Բաց պերանով, բաց, նայե հոս, նայե գրակ ամեն կիրության տեմ, նդրակ,
Pats meranı pats. Եվ եղան քանդած ու գրգին անորեն նայեոս որվա մեջ դեվող եղան արյան ձեզ կոլորանվեր նայե աղջեգա մանգություն գրակ եւ ցերգավույտ երիկներու մեջ երազախարը ամեն քիրության տեն ագանը տեպքի մդրակ սկիսպեն մադրված սկիսպի եւ եղան քանդած ու գրգին անորեն որվա մեջ դեվող եղան արյան ձեզ կոլորանվեր Alçığa mangutun, yevser kabuğu diğerinin önüne çıra zaharın, ağanı tepkin, eskisme madır batsın eskisme. Ve sapovim neç, tansır ve cacumu tsımran ansrevin ve rütyan tuki, yev pohim neç, patsrakınat serna mıtır ka aşparin, iz çereg et varbo, berelne muhantar, umika, miyakit sırhosu, հոսողություն ձողու պացերը, հնագան է սաղայն, որ առանց նաշնորյալները լանդիշտ, կերակույն ուժ, առանց որուն անգարելի է կրել, գրակմար, որոր ծանգություններում վրա, որ առանց նաշնորյալները լանդիշտ, չզրգվին իրենց իրավունքները, կերակույն ուժ, զիվոչ մեկտեղ մարդ հավասար է հարդին, առանց որուն անգարելի է կրել, Գրակմար, բոլոր ցանկություններին վրա գրակմար։ Շնորհակալ եմ։ Մատրան ես չեմ կործածել դրոնական բանով,
իր նշանակությամբ շուշտ նախ հնդիկ չէ։ Հետո ինձ համա չգա Սերպազան Մարգարտան, որ ուղղեի։ Ուրեմն, ինչ է այն ամեն։ Սկսնակերտին հիմա դիպորտել ադիկա հիմա այնքան որ գիշեմ, գիտեք, քրոխը իր քրատներու մասին պայման ճիշտ բաներ չէ։ Բալավաց է որ 30 տարի անցել դրա է, հավտարալ չէ։ Բայց ինչ կուզեի ինը, ինչ կուզեի ինը, երկար ազեն սրբալա արդեն քիչ առաջ հիշեց, ես գար չբաներ քրատել։ Կուզեի երկար չվաբել երկար քրել, բայց երկար քրելը դժվարություններ ունի։ Ինչպես պետք է կրված մարդկանցի։ Ինչպես ծեր բիրի ես տանք, որտեր մենք գիտեք, երբ որ հնչեք մը կրեք, սորեք մը կրեք, 14 տող, 14 տող, ինձ բանգերում գիտու դեր նա կաշվել, մաթեմատիկ պան մնե, ծեր կրկում մեջ կրնարում է։ Եթե 14 բանգ է, ծեր պանասելության, ուրեմ պանասել 14 անգամ 14, չեմ պիտեր որ կան մնե, այվ արեկայի բանգերում գիտո միտքը դե, եվ ադիկալում ինձ հիվանտարոցի գավոր եմ էր պարգատ, կրնա սորեք մը կրեք, ավեջիշտ եմ հտկովը կասներ, բայց, 14 տող է, բայց երբ որ դուք ուզել 2 էջ, 3 էջ, 4 էջ, ադուք ինչպես պիտի լա։ Բայց որ փառասերության պատմության մեջ Էդգար Պոեն ավտին Բոդլերնալու անոր հետևով արգիլած են երկար փառասերությունը։ Երկար փառասերությունը, որտեղ գսեն շատախոսություն հաճախ կմտնեն։ Անոր հիմնարի օրինակները մեկը Վիկտոր Հյուգոն է, որ ընդարձա առավելություններ ունի, որ ոսը բասեր կրնաս համեր, դե գարձեր, ես համացան չեն բոյում։ Ինչ որ է, ռոմանտիկ կնուշով այդպես երկա առավելություններ կգրեին, և ուրեմն Բոդլեր կգարձե, որ այդեղ շատ ավելորդ լեցված պարեր գային, խիջեր ենք, որով եթե համես, պաստորե պանազրության մեջ քիչ պանգ է մնա։ Եվ ուրեմն այս պրոբլեմը գար, անշուշտ ես չէի ուզեի երկար փառասերություն, երկար գնորներ կրել։ Ուրեմն Էդգար Պոին և Բոդլեր թե, ավեջիկը թե, այդ բռնումին թե։ Ուրեմն ինչպես բայց, գիտեք, պրոբլեմը գար, պետք է լուծումը կրտնես։ Եվ գիտեսնեք, ես երբոր կրել, չեմ մեկներ ինչը սել ուզեմ, կամ ինչը սկացել եմ, այլ ինձ համար սկիզբը ֆորմի պրոբլեմ կա։ Ինչու այսպես, որովհետև ինչ որ գսկամ եւ ինչ որ կմտածեմ, ինչ որ կգսեմ, ու կա արդը։ Պետք չունի մադոր մասին մտածելու։ Այլ պետք ուզեմ ֆորմը ստեղծել, որում հետ կարենա իմ միտքս հաշտ առաջանալ։ Եվ պետք է այդ ֆորմը ստեղծել։ Ես սոնը չեմ կրել, կրածը սովետում չէ, ուրեմն պետք է 3-4 էջեն անդիվ, պետք է ծեր մակտեմ ինչպես։ Ուրեմն ես մանտրաները, մանտրայի կաղապարը առած է նախատասությունը, մեկ նախատասություն գատ, որում ինչպես կսենք, կերայանական գարուցված է շատ հստակի, որով երբ որ ադիկը հայտնվի, ընտերցողը կամ բանը անմիջապես ճանչնա այդ բանաստեղ դողը։ Եվ ուրեմն կրնա նույնիսկ այդ միջը բարեր փոխել, բայց կբանվի կառուցվածքը։ Եվ ուրեմն ուրիշ կերպ ինձ համար բանաստեղությունը բար չէ, այլ նախատասություն։ Կրնաս հաճախ սովորական բանը է, բանաստեղները կխոսին բար, բարի պնդրտուք է, եւ բանաստեղ իրենց կրածները կխոհեն ծանոթ և անձանոթ Հայգազյան են հանված կամ կավարական պարտարներն հարարաններն առատ առատ չծանցված լույսի չգած պարերով։ Ես այդ մտարդությանը չույն, ինձ եվ առանասեղությունը դող է, նախատասություն է, պայ գետագա, պայ այսան պարերով կազմված, այսին որոշ նախատասություն է։ Ուրեմն այս պանով, այդ նախատասությունները կմտածեմ, պետք է ասա մոտիկի պես հստակը լա, նույն արդեն բավականը ջգուն, որ բարերը երբ փոխվին, նախատասություն ինքը մնա։ Ուրեմն մանտրայի է սկզբունքը այն է, որ առաջին անգամ նախատասություն երբ որ կա,
հստակ է։ Երկրորդ անգամ երկու դուքա համը փոխված կնա մեջը, փառը երկու բար փոխված կնա։ Հետո այսպես այս ցեղը գտնա խոսքը միշտ ոստումը դելու գարեությունը մնա։ Թե նախապատրությունը գրտու, թե այլ փոփոխությունը ինքներ մեջ։ Ուրեմն այդ նախապատրությունները պետք է ունենան շատ պլաստիկ կողմը, այսինքն պետք է գարանան ճգուն։ Եթե պետք է ճգուն լինի, այնքան էլ թունջը այդպես ճգուն նախապատրություններ գազնայ։ Հիմա առաջին երեք մանտրաները իրար կապված մանտրաներ են, եւ երբեմն նույն այս բաները, այս նախատասությունները մեկ են մյուսը գանցնի բոլորին դարբեր կոնտեքստներում մեջ։ Ընթերցողը չի դեսպերադոր կամ իրական չի մեջատիկը կարևոր չի տվի, բայց խոսքը ադոր չմոլին կերտա առաջ։ Հիմա մանտրա երրորդի մեջ անշուշտ ես կուզեմ նաև այդ բոլոր մոտիվները իրարու հետ արդալեն, երեք, չորս, չինք հատ եվ որ գլան, ալով բոլոր իրարու հետ արդալեն։ Հիմա ուրեմ գրեզնեք, որ չեմ սպասել, որ աստվածներ ինձի մեր շնչում դան։ Ես ստիպած եմ դինամիկ կերվով ստեղծել բամմա, որ նախավես չի գա լեզվին մեջ։ Ուրեմն երրորդ մանտրային վերջավորության կամ օրինակ բոլոր մոտիվները հավաքված են մեկ էջի վրա, բոլոր մոտիվները կա։ Եվ ուրեմն այս ուրեմն առաջին մոտիվը այսպես է. Թունունից տագավին հղելի, հիշելի այն, որ ուկա։ Առաջին մոտիվն է։ Երկրորդ, թունունից տագավին լեզուն վերստին հորինելի։ Երկրորդ մանտրային բանն է, մոտիվն է։ Փոփոխված արդեն։ Օ նման ո գշվիչ գորուստի և գորուստով հարուստ, ասալ միշտ մոտիվն է։ Եթե ձերքը իրիչը մոտենան քեզի, ինչ հարկ խոսկի, մի կարտար, լսեք, ասալ ուրիշ մոտիվն է։ Ականջը մինակ խորոչի մեջ կսիրե ամենագենսալին, պարապերձար հրտեհի մեջ ու քերազան գեղեցկության ըստանջ։ Ուրեմն, ի՞նչ բարձրացրեմ, բազմացեցի ուզեցնելու, ինչպես ես աշխատած եմ, որպեսի զանազան մոտիվներ, որոնք առանցին դրված էին, հետո կված միանան իրարու, մեկ է մյուսը գանցնի։ Հիմա ասկա քիչվա երաժշտական բանի գնա, սակոնի իմը մեջ մոտիվ մոտուկա, հետո այդ մոտիվը ուրիշ բանի մը վերածվի, հետո ուրիշ մը գուդա, և ասիկա կանուցմանը սկսպունք մը գտա։ Ուրեմ պետք է, եթե 4-5-6 առաջին մանտրաները ամեն մեկ 30-35 հետ չէ։ Ուրեմ ինչպես խախտել Բոդլերյան արգելքը, նույն ադեն ստեղծել ֆորմը, որը գարենա ինքն իրեն գնա։ Քանի որ մանտրաներում մեջ երկար բանասերության խնդիրն է, պատմություն չի գա։ Պատմություն, այսինքն, գիտեք, Դանիել Վարուժան, երբ որ գրե հարճը, կսկսի Կարնանամութ երեգո մի բալադի մեջ մարմար, պագուր, ծունյած, նահաբերդ, շոգյանս է հարտես օդունդա։ Ուրա ասիկա գրեսնեք նգարակրական դողմը, երբ ուրեմը որը կոնտեքստը գպատրաստե, երբ ուրեմը պագուրը կլխալ հերոսները մեկը, երբ ուրիշ մգա ակրադումին որ բիտիկա հարջը աշուշտ հալացված է, և դրամը Վարուժան արդեն առաջին տաս սողենու մեջ ամբողջ դրամը ունգա։ Բայց Վարուժանի բանասերություն հիմնված է ինչի վրա։ Հիմնված է բադումին վրա։ Եվ ուրեմն ամբողջ բադումին զարգացումը բանասերությանը ընթաց կգորոշ է։ Եվ այդ ընթացքի մեջ Վարուժանը վերնալ կգդրե հետանով ստարելուն կովքը հուսելու համար, 20-30 դող այսպես, որ գսենք կնարագան ընտլայնումը, որը չես գիտեն ինչպես կրնա այդ բանասերության հետ կապի։ Հետագրականներով Վարուժան անգամ այդ բադումի ֆորմեն, այնքան ֆորմի համտեպ անպայման հաշտ կեցված ունի, ուզեզ այն խախտել։
այդ քնարական հարվածով։ Նույնով ամեն Թումանյանի ամուսի մեջ քնարական մասեր կան, որով բադումը կդրդե, բայց ներելադե բադումը կշարունակվի կյատացողի մտքին մեջ։ Այս մատրադերու մեջ բադում չի կա։ Ուրեմն, ճիշտ է, ինչի վրա պիտի հիմնվի, եթե բադում չի կա, երկրորդ բանը նորեն չի կա, ասենք հոգեբանական զարգացում, որը գնանք տեսնել ինդրայիներ աշխարհի մեջ կամ ուրիշ կրոնների մեջ, որ ես մա Վարուժանը ունի Եղիայի նվիրված բանաստեղծություն բա, որ այդպես երկար կրությունն է, որ տխրություն զգացումն է, որ Վարուժանը ուզեք փոխանցել առանց պատումի բանաստեղծության մեջ, բայց պատումը չկա, դա հոգեբանական զարգացում է։ Հիմա ես չեմ ուզել ոչ հոգեբանական զարգացում, ոչ պատում, պետք է ստեղծել ուրիշ ֆորմա, որը մտահոգությունը ֆորմին ստեղծումի, ուրիշ մոդելները մերժելու մեջ է նախ, անշուշտ։ Հիմա անշուշտ բոլոր մարդկանցները այսպես կրված չեն։ Ներկայիս ուրեմն 32 հատ է։ Առաջին գիրքը հրադարակված է 86-ին Փարիզ։ Ասադուլին կծանգարներում, արտեքտի մեջ կմտնեն։ Հետո երկրորդ շարքը, որ կոչվեր երբ պեցավ 93-ին հարաչի դվարան է։ Հետո երկար արդեն կրած էի, բայց չէ ուտեր։ Եվ ուրեմն բնաց, կա մապրամը, որ ինքը 140 է չէ, բայց կազմաված է բտի կդորներով։ Հետո կա 4-որդ կլուխմը ու կա ավորատ կիվով, գարջ և երգար, այդ պարակային ասկսա պոխել ձեպերը, գիտեք, 32 կդորը նութևով պետ չկրես, անգամը որ պամբախործեցի, ինչպես որ Սրպազանը քիչ առաջ կարտաց, տեղափոխություն կան տվող քաղաքին, երկու անգամ չեմ կրել, մեկ հատ ադկարայությունը գործես և անգև վերջը գպավեք։ Ասել ուզեմ, որ կրելը պարի մի չի վերածվիր, այսին ֆորմինը պնդրդուկը պետք չէ վերածվի պարի մը որոշում գնացնել էլ 10 անգամ, հետաքրական չէ, այլ հետաքրականը պեղել, պնդրել, ուրիշ պատերն էլ, որ լեզվի պետք չէ եղաց, ուրիշ շերտեր, լեզվին զանազան շերտերը կործացել, որնակ մանդրաներում մեջ կա ամբողջ խոսակցական հայերենի պանել շերտեր, որոնք առհասարակ պանաստեղծական տեքստի մեջ դժվար է մրցնելը, պահելով պանաստեղծական լեզուն, ոչ թե օրինակ հանգապանաստեղծական պաներներով, ասենք արձակիպես։ Ուրեմն այս խնդիրը պանաստեղծական լեզվի մեջ մտնել արձակ, որտեղ արձակ է պանաստեղծությունը իրարու թշնամիները։ Ուրեմն ինչ որ արձակի մեջ կարելի է, պանաստեղծության մեջ կարելի չէ, պանաստեղծությունը ուրիշ աշխարհի, ուրիշ լեզուն է։ Երևում է այդ պանաստեղծությունն այդ պանաստեղծությունը կհարստանա արձակով, որոշ չապովա, առանց արձակի պանաստեղծություն չի կա։ Ուրեմն այս երկուքին հավաքելությունները լեզվի մեջ կա հայտնվի, երբ եմ չապազան, քրեհիկ նախատասություններ գնան լալ գդորի մեջ, օրինակ երկրորդ մանտրան, որ էրոտիկ գդորմն է, 30 մեջ, որը անշուտ այդտեղ ընդերնելի պամը չէ, կայոր ուրիշ անգամ էրադեմատիկա լոս անջելես, ոչ պեգրնի է պեծամարդկ է, այլի որ այնքանալ պամը չէ, ձայրահետ պամը չէ։ Ուրեմն քիչալած Սրպազանը գարտած պամը առակել տաբրիշեցի մենք դողը հիշեցով, որ հիշեցնով, ուրեմն առակել այդ 4-րդ մանտրա գարնենք կիպր մոտիվ առակել տաբրիշեցի մենք դողը ին ոտամեն ոչ ոգ ել արդակս, անոնց մեն ոչ ոգ թուրցելան։ Անոմար
լույս է բացման քարայրի մեջ, որ պարպեցավ ինք ու վրատ։ Աչկը շուչի ծայրահեղ գադարին գորուստին աբրեցավ, ինչ զողություն դոտերեմ եմ հողին եմ մոխիրին, հոդի ինչ աղպե հոնքիստ։ Խարխուլ մարմնի մեջ ճարճարումը աստղի, կրետե պիտի երազել, եթե գիշերն լավ նվազ։ Անցան բադերեն սպար պատկերները երկրին, հազ հրոթյուն պսպսուր պսխուկ, ոտին որ գմխա գպայլատակե արձուխ ինչ կոտողում կգործներում, թոքերում ինչպիսի պզգտուկ, միջև հեր հերցումը արևիկը ապարին խծված կողնահարիս։ Ամպոպեցի ջիչը սովի, հողե երգին, գրնա միշտ հոտովել պարկ իպարձունս, արկ և գանայք պարկ մանգդիկ միասի շնչեցին անշնչացման, կշնչեն պարկի սիլեցմը խրեց պերնիս մեջ իր գենցապայլը խարդոցով, պիպի գետրոնին գահատնանա կոշին։ Ինոցանե ոչ ոք ելարդաց, չեն էղաց երբեք, ով գա կացին չկացման, ոչ մեկ նշան ելնող քարել։ Եվ ինչու կգա ել, եթե չգա վերգայացում հրգարա, կքրեմ այլևս այրի մեջ, որ չլամ շնչահայեց, ես որ մերա։ Հինգերորդ է, հատվածն եմ գերտեմ, ոտը քիչ մավելի երկար է, տարակրված անոնք մինչև ոս, մինչև ու, լեզվեն որ չունեինք, և թե բի լեզուն որան մեն պարի հետ կչնչվի պերնեք, երբ ու կետ մինչև, գղզին վրա ու քիրկը կաղաքի կաղաք, տանիքներում կպադա իր թևերը քիշերած բյուր։ Դունեմ շինեք է մի պերա, ծենյակ ծպուլ, որ գնայի մոխրակույն ծվեններուն ալևի, որ արեղ մգնտադեք, եգանք այս կան հերու, որ բեսի թարնամ հադում, կաբար, ապ մը ուրիշ ութի մեջ կարպեր, եմ միատ ծահը ողողված զուկահեր, լույսերեն, հուզումներեն հագախոց, հրվանդանին, որ գտի մետելի, որ մտաշխարը անմտացման։ Սեղանը չուրերում գրտնակի պազմահումց, և ամեն պարիդակ տուքի դես ձանը հորձակ պմբերած ու դարմադար սուգերում, նեխով ու սենը գտավկի եկրատ։ Մյուս գիտես հագապարը մղող կեզ, թուրս արդացով թե դարդամ դարաշխարը ծանկության ու խորդագումը ծանկության։ Ամեն պարիդակ պերամը ամպավ, անգրելի խեղթյալը կեդին ուրած պրով և աչկողպած, որ գլուղա գուզեխոսին իր մե անդին այս վերջին կայլ անտնտացող, վերջին այլությունը կամտիչ։ Կարապին վրա դարպաղատիր ու հորինվող աշխարին, որոնք ներու և նաբերու բադրվածքի, որ գաղմգեն լուսավոր էյֆելին շուրջ, լուսաստներու ճաճանչումով և գարդով անքով վայրի, որ դեղերը դարձուտ անաբատ, ընպեջ շողթյան և ախոսության, չուտուն չումիս կերան, որ լար լաստ, ուլողար իխա իմիապն կեդում, երբ կայքայվով երեգոն չի գարաժամիր մինչև ձախում, այլ աստվերներ կկալեն շուրերեն, կհամպարնան իրենց բեր ջերմակ մեղկի մարմիններով բատնված եղերագան դարպակին սիրտներու այլ աշխարին։ Հանորեն չան կաղակ, երբ գնեն ձայն հրաբար դարանճատման խորիս, իսկ մանգումքը թերևս, ի հնոցին կոհապանեին, որ պրգեցեր մեզ ի հնգույն թերևս օգնապանեին, ընդեմ այրով մորդի իր ավտոհի հրախալության, այդ թուն անորոշ երգագենցաղ այսպես անդերի դալի, ինչպես պիտի կալես դիակտերով, որ երբեք չմերան ու չեն նեղիր, ծանը թողինդա հերկումին ու մորացման, մարկային ժայներու հոցր ընտացոր են գեցած ասած տրվանդանի վիհին, գրտնած ծնոդիտ գենտանիները անտատատ պախով անգենտաններում, թուն և ես կարեր հանված շուրեն, որ շպես, և ոչ մեկ թուր
կշայտկե ցայնին մեջ չկա դակապին ցայնարանում առաջին ջիջին որ արդինտեն եղավ սահման եւ քեզ կարծագե արտակտավ ուժումին ի պատուչե ոս քիշեր եւյան շքահան տեսին ո դիվինիտե դուստիքս Ուրսելը, ուրսելը գդանի գամուչներ, ուախպեր, ուսերեր, մթին դավոր ուսմունքով անհաբանական, հողը, որ ուդաս ինձի ալիքն է կացող, տաց պացեն կացող, ավելի հերավոր, հողեր անիմաց։ Եվ գամուչները, խորանան գամուչները, գատես հոգին, արդապխեր հոգի են, ընտարձակվեր ներքին գրիմաներ, նիվար այլախողված, զտված, լկացներով հարուստ, Եթե վերացման մահվան, որ ուզեց ինքն իր մեն, եր կյանքը միայն մահը գբարել։ Բարակտված թենք ընպեջ երկուք է լի, երկու պնության, խզված պանին բարմարձելով, ընպեջ երկու արելի, շպոտվող և իրարում անշպոտ մեկ կանաչ ու մյուս տանդեսանելի, երկու և մեկ, երկու և մեկ ոչինչ, մեկը ստվեր և մյուսը սուկ, Երկու բնություն եւ ուրեմն անբնույթ։ Մինչեւ ոս այս խոսանքի հագաթի միության ընթացող պայմանատով ընդմիջ սենյակը նայում կամ սենյակը գխմած, որ գլեց ունեն, գբարբեն անցնող ռիթմերը նավերում, հրթիններում հերավոր, որան չբաղ մերած մեծ հոր։ Սենյակ արկության ու չլայի, որանցրելի մեջ կարծարկանքե ժամանակակությունը մեր բնությունին զիընթաց կգվնա, եթե շուքերը երթան բարաբին կամ մուջտերեն դեպի մարդիկ հետախուզ, բայց ինչ եւ ով ան որ կգրես փխրուն եւ միշտ արված էր բավթյան ծայրագետեն մոգերու պես թի մոգտեմի ոչիր քաղաքներ եպրատ նիվար եւ սյուներ պալմիրի կանքում երկին մեջ ու գարձեք այլեց ոգին ամեն դիր չուրը։ Բայց չրանց գետ, չրանց գնդ երգանի կերեցկությունը լողացով ու խոնալող սկերնում, որ գծծեր կարև ու կերանները խոնալ մշուշիտար առացնության, ծի է կարացած գծկեն իրեն պրխի չվոսկի։ Եվ չուրերը գտարնան, երբ նապակի տապանցված վերոնեզ են, կարծես բայդ մեր չրային լույս տապանցված, թերևս մյուս ապել, կամ ապետ, եվ պեղնապոշի կեզ փոխադրող ծավ գոյուղի անելին, ապմչուր և աղբյուս, ճշմարտություն կարշահոտ։ Եթե գուզեք կարտամ մի անդերջինը 32-րդը, որը տարտեն ֆորմով է, որը ամեն է, որ կրած են 2006 թվականին, կարեք որ կետ մգա։ Ինչպես առաջին մանտրան պարգության մանտրան է, ինչու, որ դե պարգության կսկսի իրականը, կարևոր համը, պարգությունը մեր ստեղծումի համար շատ կարևոր զգացում։ Ուրեմն, ինչ կարի որ Իլիականը, ուրեմն Աքիլեսի համն է, չէ, պարգության ժեստով է, ժեստն է։ 2006 թվականին հայերը և թուրքերը սիրահարության մեջ են դիմանում է։ Գիտեք, այս տանջի և զոհի սիրահարությունը ինձ համար շատ տարօրինակ համը թվաց է, կթվի և միշտ կթվի, ուրեմն շատ բարգացած էին։ Ես որ այլոց չէ ուզեր քրետե հարցերությունը բոդարավոր քրել, ուրեմն ադգա պատճառ և ավարտակին, իմա այդտեղ հոմբայման չեք տեսնել ադգա, պացի որոշ մասեր եք, Ուրեմն այս վերջինը, որ առանցին կլուխմում է, այսպես կսկսեց։ Ահ գերանք, ավազ, հետո պատինները ծեցունին։ Լերներում վրա հիմա ծամակ, ծուրդը, ծավով, ինչեր, չկացում։
գրնձակ ձերքերով կանկասող անվհատ նույն հերկված վգան ոչինչի։ Չուրը աջեցավ մինչեր գոգորդ մահուրե, ամրիլը գպուրե թիակ այրածի։ Եվ ահա լույսը բադահում լլա թենք մորդազեց, թիտեղի ըսպիրկ շունչը ստվի ըսկես լված կերտվածին։ Աչկեմ թխորքին բահե անդեսանելին, ու կա նույցեր եգով ամեն դարին, ամենով գրագը վարող մուտ, պևեր, պեմետ, հիպիտ մեջ, ոչ ագանջ, ոչ պրմուտ, ոչ սուկ, ծասում ու ողբ, կամ մարկարեյա շունչ պսպսուկ, ոչ ինչ, ամեն որուկա, ձեսով, ամերով է, դպոլոր վիզանոր շունչ, իչեր մնաս այդ շունչով մերելի, որ գպատմ է, ու գսրգեք է զիրմե, գվերանա մինչեր գազում, հոմ, ոչ առաջ, ոչ երդ, պարապ երգինք մը արջավ, որ աստվածներ միան գպրգե, գհարգի վրատ, գխոնարի, թաշույնի շգահինով, պայլը կեզ ուրցնող մոխիր։ Անդվոբուկա ամեն զարգի նույն հերքումով պարին, անտաշկություն մարմիններու կերաններն, արգախ և զերին նիվեր ծանիտ մեջ համար շրջատարձը արևուն թերբի ճամպաներ նախչիրի։ Կհոլով վիշ ու չտ ինչ-որ մնած անանուն, ինչ-որ գնած, հեր հիմա հոս, վերջին ամայք պերմիտ պեջ կպրնգի չորցած լեզուտ, ու թուն ամենադեղ խնացող ու պանդարյալ չկացման։ Չորցան տղաս, ադարետներ են, չուրեր են, ոսկոր ու կարեղան, խոսե մեզի մի շուկեր են, մի շի են խոսե, եթե գրնաս, եթե տերգաս տուն, գսեմ, ինչպես կայի, թե մինչև երբ մի երլաս կուցայինովդ այդ չանցնով արևները պրես խոսկերում վրա, դու գիտես, ով հալեցան, լեզու երաս պսխեցինք ավազին, մսեցան տղասատ դարմադարմ լուսին մեջ, հիմա խոսկը մորջի գրատով, լապայն ու կերան, եվ թիմ ու անդար, որ ծնինք, բայց անցնի թող կանաչ արևները ու չուրեր են, թե մինչև ուր պիտի ըլլան շասադակ վգա կրնձում են, մործիր դղաս, որ չվորնաս։ Երկրին հետ գործը վեցավ ամեն պատկեր։ Չըքի դերով մեկը ձեր լեզուն գդրեց ձեր պերմին մեջ, հադեց իմ աստը լեզվես եղավ գանաչ հաղաղություն, գադարներում վրա երգրին, եղավ բարսգալություն երգերգ, գոգորդի մեջ տխմված, եթե խոսին, կմխրջվին ճիչի մեջ թադարկության, չեր գիտերուր, հողին երգնքի մեջ, երբ անթիպիս մերելներու մերած աստվածին, շլլաս հարալեզ ու լեշի դարպավոր, խզե իր հետ մեր տաշկություն նսկստնական։ Խլե անոնց գճանչնաս, անոնց մարմինը որտնոդած, որպեսի թատրին լսել է աղմուգը կատարներու երկին։ Ընդրեց իս երկիր մղոչինչ։ Եթե իմ աստը գբացի թաղե թիարն ապրողներու թերի պարերում մեջ մնացորդ համար անապահով, նեխով, հոդով սատկած աղբեսի, այնադեն ոսկորեն կպուսնի ծիրամենին։ Չեմ համքիստ, չեմ գնալսել համքիստ խաղություն ամենեցում, ոչ, երբ մեկ, բնա, ու ոչ մեկ հոգեանքիս անոնց, որ չունեցան մարմին, ոչ մեկ փոս ու ծկեմ, որ իչնեք, կնսեմ դագատին, չեք եղա, չեք մերատ պնա, կանի որ գամ, ես, գամ, ձեզ գտարձնեմ, բնա չինչ, ես խոսողս կետնամած, կանաց սեղանի շուրջ, չեմ գիտեր, ով կնսեմ դսուլե, բրբտեն, հասկնամ, զրուցեք, երբ, ինչպես, ինչու, ով, թիդում, բատում, խաղացին, թոքեր,
տարաբանքի ժողովրումի ու խոցի թո համբրանան որ հայտնվի անհետանան արերուն դարձեցի պես ծեր հետ ուծե խորդանում են գարեն համքոր չել ընգալ սոսա ընդ արդարս անուք հոգնալ թատրած և աշխարալ ճանամար օգտությամբ մինչև կեդեր մերյալ դարակիր մինչև պարավորում փողոտված ավիքներում Երբեք կհաստատենք, կհաստատենք ոչ մեկ տոմա, հրովարդական գտակ, երբեք չէ եղած գինը այրած մազերով, ինգան որի մեծ սահանցանքի, միայն կերտվածը պատշաջ է առասպելին սդահոտ։ Համքիս չեմ գտա ձեզ լկել լկումին, չունիք ամուն ու պարկ ու դեղ ձեզ օրքներքով, մեծահաղած սախմոս, իմ նոս կամ վենա, իմ պարձունս և իմ վերին Երուսաղեմ, մնացեք հոս մեր հետ, հոս, իմ սանտարամենս, կուծե ձեր օրը չէ եկած, ձեր օրը հրտե մեր թարդիչները այրո, Գրիգորիոս ել արդաց, կուծե այլուկ ծաղիքներ գանամ մենք արում, կուծե նաև այլուրը գավարդաբե, երգ իմ սիրերի խելար, երգ արդաց մդացի, այդ կուխորին ամրոցեր արդակերսի։ Որքա խոսին ձեզ զիկրսեք, կչկացնեմ ձեզ շունչով, չեք եղան, չեք կարող նվաճել ձեր մահը, չունիք երգիր շարանքելի։ Ռաբբի, նեխել եմ արմինը պարաջաջանչ և ուր ապոպել բադանք, ոսկոր ու շրադամ և մազերը տեղցած, որ գծպան մինչև օրյոն կամ մինչև հայք, մնացեք արդուն, չլա հարմեք ձեր մերը ուտեմեն, եթե չեք ապրի, երազեցեք մեզ, ինչպես ես մգրանդված շրտերով ձեզ երազեցի, ձեր մարմին ու հոգին, ձեր այս ու մեր ու իմ սկետնված լեզուն, մի դակ ինձ ձեր շրտներությունն աներելի, աներելի ձեր ջիչը զիսկոշիացնով։ Կգրեմ ձեր այս պերը շունչի, մերախոսող թիպնուկես, չեք եղած, կսավ ծայնը միամիտ ձվարդումի, սեղանի շուրջ գանատ, չեիք մերած, կանի որ կակ, այլուրի որմացող և անվավեր վգանել։ Էչը տարծուցեք հիմա գգրտնեմ, կմրմնչեք, անավացնետ մեջ երգնքի մերելները չեն գարուտնար, չեն վերատարնարդում, չեն մսիր, կմնամ պացին, ոչ փոս, ոչ մասունք, հաղթանակը հոն ծայնի գադարին լիալուսին իր գանան չտեմքով գենտամարդին։ Որկա հեշտին գիդյելա, ո, եթե երտեք եղած շլայք։ Քեզի ամեն եք պարտվին փող։ Ո, այդ հսկող պացագաները ամեն խոսկ է, որ վերատարձնես իրենց խաղացկովը թայնին։ Անչատե ճշկրի խավարը մութեն, շունչը շշունչեն, պահե դեմ ու հետ պահե, ինչ-որ կթողա թրթում, ամենագենսալին պահե, հրաշկը լույսին ավդում պետ ձարին, շոյե գացիլը ծողին կիշերները մի ետ հեղցուցիչ, մորցիրած և լույսին և միրաժներ ավադի, ամեն պախտադություն մորցիր, ձեմց ահե ահու արձանք բայց ձարության թարցիր պացագա, ո հսկող գորուստի, եթե պարերը չլան կենցադու, այն հավանական որեն պխրում պարերը, պիտի ընդմիշտ անհետանալ, անոնք, որ տվին մի արդմին զանոնք պողքեզի, իրենց աժոն հերքումով հարուստ։ Երկտի մի ով, ուզեիք շկեղությումը ախելի, տարդանապալի, դանտոնի, նգարճակեր միս ու ոսկոր, հիասարսու, հերապատկեր շկահանտես, մինչ նեխեցան գոպորպոսին մարմինները կելավին, չուրի վրա հագած աչկի մեջ ավազամրիկ և հեզիկ տենչմը, սարսապմը, անհետացմը, ծուխը տարձավ երազակմը, թե դուները պարապ
եւ դիմապոր երկինքը վիժատ աստվածած մին ու կարմա կհիշե շուկեր որ եղան տարած դուր ոչիլներ աստղահեց գուցե հեվաս միա բնված կգործե իսպաս փոցի որ քե ծրվեր ու ծին մեկ բահեր այսպես փոշագի դարա մեկ կետրոնի արդույթ թբրդացով շունչ պզտտող տանակներու գիսագետի գիսագետի ես ութուն այո բայց ոչ ոչ երբեք ոչ ոք փնագեցա վիրաբին մեջ աննիչ կթնտան խորդակման ռիթմով թերևս բորաս բրոս խումե եւ ճիշտ ցոմ սախ մոսկամ փիցած նավե հանուն չաստվածի մը ամենակուտ ու քերեցի կգրազես կտոտովես կգազիս օդարան ցին մեզ փնագու թե մերվե եւ գամեցան մորալ հետ մեր իսկ եթե կխոստիս շադապան Սոկրատես, ուրեմն տիոս չես վերած երբեք, հոգի համար որոն է պչոց մը արեմ մտյան արևի, եվ ոչին է լավ, ոգեղ են պարսրակույն ճանաչում, երգիր կեղեցության խարտախյալ, պեծ կարշելին անխարնձակում է պատկերում որ գերար, ահա գրգին անշողովուր լեզում.